Ես ինչ են արել։ Ես որմա մեջ եք հանդել։ Լուրջ։ Ձեր տունն ենք հանդել։ Չէ, մեր տունը մնացել է կաչը։ Ես չի մնացել։ Ես ծախինը բա ինչ արայ։ Եղասկով ստե բան չի մնացել։ Ինչ զգացողությունը, երբ հասանք ձեր տուն ու հասկացանք, որ տունը չկա։ Ուֆ, մանկությանս մի իրեղեն հատվածը փաստորեն չկա։ Բայց ինչ ենք հանդել։ Ստեղ մեծ տուն էր 2 հարգանի։ Մի հատ կարելի է այստեղից նայել, ես քանդես ինձ համոզում եմ, որ սա չի, բայց ես գիտեմ, որ էս է։ Ներսը փոխած է էլի, հասկան վաղակի փոխած կլինի։ Հա, փոխած է ներսը։ Բայց խոնավ է էլի պատերը։ Պատերը մենք Տա հիմքը քանդեցին։ Ոնց եք լավ ստեղ ապրել է։ Հա, լավ է, չենք դրգոյել։ Քաղաքի սրտում եք էլի։ Հա։ Հենց վաճառակ ինձ ասեք։ Կգնեք այս տունը։ Հա։ Ես փոքր խորալի վրա հենց մասսայական տեսարաններով ներկայացումներ էին խաղում։ Ամենադժվարը դերևս տարիներ անց, երբ որ արդեն եկեղեցին օծված էր, ես եկա ու մտա որպես օծված եկեղեցի։ Այ այլ հուզվում չեմ կապապում։ Շատ ուրիշ զգացողություններ էին, որ փոքր ժամանակ ուրիշ կերպ են կարել, հիմա մտնում տեսնում ես, որ դարձել են ինչ որ պիտի լիներ, Աստծո տունն է էլի դարձել։ Ես ճիշտ եմ նկատում, որ որոշակի մեղավորության զգացողությամբ եք խոսում այդ մասին, թեպետ այդ իրավիճակի պատասխանատուն դուք չէիք։ Մեղքի զգացում կա, որը դեռ վերլուծում եմ ու ինձ թվում է դեռ երկար ժամանակ ես այդ թեմանի մեջ քննարկեմ։ Դրա հակառակ կողմին չեք նայում, որ ամեն դեպքում հաշվի առնելով, որ պատասխանատվությունը ձերը չէր, ձեր մասնագիտական ճանապարհը սկսվել է եկեղեցուց։ Դա էլ ուզում նախ հասկանալ դա մեղքեր թե չէ ու ինչ տեսակ մեղքեր։ Վերջին տարիներին ձեզ հետ կապված մի թեմա կա, որը շատ բուրոն եւ շատ քննարկվեց, դա առաջին ալիքում ձեր աշխատանքի դադարեցումն էր, առաջին արձագանքը այն էր, որ դա եղել է ձեր գրառման ֆոնին, այդ տեղեկությունները հերկվեցին, բայց հետո մնաց փաստ, որ դուք դադարեցիք առաջին ալիքում լինել։ Ինչ տեղի ունեցավ։ Ես գիտեմ, որ պրոֆեսիոնալ իմաստով որևէ պատճառ չի եղել։ Իսկ դա քաղաքական է, իրենց մտածելիքն է, ոչ թե իմ։ Եթե քաղաքական է, այս երկրում իշխանությունը իրավունք չունի խոսել խոսքի ազատությունից։ Հարմար գտա էլի կարտահայտվեմ։ Ինձ պիտի այդ հաստիկները կամ նախագծերը չկաշկանդեն որևէ կերպ։ Ձեր որդին հենց պատերազմական կետերում էր։ 23-ին, հա, հասկանում ես, որ հույսը պետք է դնել մենակ Աստծո վրա։ 2020 թվականի պատերազմի ժամանակ դուք կամավորական ջոկատով Արցախում էիք։ Ինչքանով ձեզ նույն հավատը օգնեց անցնելու այդ փուլը։ Այդ փրկությունը բաց աչքերով ես տեսա այդքան չցնցվեցի, ինչքան երբ որ զավակից դեպքում իմ աղոթքները տեղ հասան ու ինքը ողջ առողջ հետ եկավ, դա ինձ ավելի ցնցեց։ Դուք ամուսնացաք ձեր ուսանողուհու հետ։ Ես նախորդ անգամ համարձակություն չունեցա ձեզ այս հարցը տալու, ինչպես առաջին քայլը արեցիք ձեր կնոջ հանդեպ, որովհետև ամեն դեպքում որոշակի սուբորդինացիա կար, որը խախտվում էր։ Դժվար շրջան էր, ճիշտ ասած, ոչ մեկին չեմ ցանկանա, որ հանգամանքներում սիրահարված։ Առաջին հայացքից եթե այդպես խիստ գնահատելու լինենք, ոչ մի շանս չտվող արձագանք էր, այնպես որ իզուր պարոն Չուբարյան, իզուր արեցի, այդպես աչքի առաջ էր, ամեն օր, բայց աչքիդ առաջ ու անհասանելի։ Վերևից երազանքները պարզ են, խնդիրները չնչին։ Այստեղից հստակ է, սահմանափակ հնարավորությունները մարզում են մեզ, ստիպում կոտրել պատնեշներն ու հույսդ քեզ վրա դնել։ Փոքր տներում մեծ երազանքներ են ծնվում։ Իմ եւ Մոնկերեկի համագործակցության արդյունքում ստեղծվեց նոր նախագիծ, որի շրջանակում գնալու ենք Հայաստանի գյուղից գյուղ, քաղաքից քաղաք եւ հայտնիների հետ բացահայտելու ենք իրենց ծննդավայրերն ու հարազատ վայրերը։ Դեպի արմատներ, այսպես է կոչվում մեր նախագիծը, որի շրջանակում ցույց ենք տալու ոչ միայն հայտնի մարդկանց կյանքն ու գործունեությունը, այլև Հայաստանի գյուղերն ու քաղաքները։
Մեր ինքնությունը ձևավորվում է մեր արմատներից։ Դերասան Բաբկեն Չոբանյանի հետ եկել են Գյումրի, որտեղ ձևավորվել է Բաբկեն Չոբանյան մարդը, դերասանը, արտիստը, որին ժողովուրդը սիրում է։ Այսօր իր հետ կբացահայտենք եւ իրեն, եւ իր հարազատ Գյումրին։ Ողջույն Բաբկեն։ Ողջույն, բարի գալուստ Գյումրի։ Շնորհակալ եմ շատ։ Ինձ հետաքրքիր է, ինձ ուր առաջինը կտանեիք, ինչ առաջինը ցույց կտայիք։ Առաջինը դժվար է գտնելը, բայց երևի սուբյեկտիվ կլինեմ ու իմ մանկության վայրերը, որը շատ հեռու չի։ Այս ամբողջ իմ մանկության տարածքը։ Եկեղեցիները իհարկե ամեն ինչ լիքը բան կա։ Ինչ էլ ցույց տամ իմ համար կարևոր է ճիշտ ասել։ Չգիտեմ դուք կհիշեք թե չէ, մեր զրույցը սրանից 3 տարի առաջ էր եւ այն զրույցը ավարտվում էր հենց Գյումրու մասին խոսակցությամբ ու դուք ասում եք, որ գուցե մի օր վերադառնաք Գյումրի ապրելու։ Այդ մտքերը դեռ ուղեկցում են ձեզ։ Ժամանակ առ ժամանակ այցելում են նման մտքեր, բայց այդպես չեմ կենտրոնում դրանց վրա, որովհետև եթե լինելու է կլինի։ Չէ, բայց անպայման այցելում եմ։ Երևանը եւս ձեր տունն է դարձել, թե ամեն դեպքում տունը Գյումրին է։ Եթե այդպես լինում, նա երկու տուն ունեմ, որովհետև երկու տեղն հավասարաչափ լավ եմ զգում, բայց ծննդավայրը ուրիշ է, միշտ ավելի ուժեղ է, ավելի խաշում է միշտ։ Հաճախ եք գալիս Գյումրի։ Գուցե ոչ այնքան հաճախ ինչքան կուզեի, բայց շատ չեմ թողնում, որ կարոտեմ։ Եկեղեցու զանգերն եմ միշտ լսում ու հիշում։ Այս հատվածով միշտ վազվուզ է խաղացել եմ։ Այդ մեր տունը հենց այսպես են գնում այս ճանապարհով։ Այս հատվածը շատ է սիրում մի անգամ, այդտեղ այն բանի շրջանում ծառերից այս բամբակները թափվում են աչու ձախ։ Մենք սպասում ենք երբ պիտի այդ օրը գա, որ վառենք ու ստեղից միջով գնա, հետո սենց հետ էին գալիս։ Մանկության խաղերն են փաստորեն։ Շքերթները բոլոր այսպես էին ասում, որ գնային դեպի մյուս հրապարակ, այնպես որ մենք հրապարակ շատ չէինք էլ գնում, ստեղից էինք դիմավորում շքերթը։ Այս Արեցես։ Բարեցես, հարգանքներս։ Այստեղ Ես ինչ են արել։ ես օրվա մեջ ենք անդել։ Լուրջ։ Այսինքն ձեր տունն են քանդել։ Չէ, մեր տունը մնացել է կակել։ Ես չի մնացել։ Ես ծախինը բա ինչ արայ։ Ես ձեր տունը սպես էր, այսպես։ Աղվազը չստեղ է, շտը կանդել եմ, իգեր դի կանդել գարաժ։ Արա, սպասի, հասմիկ տատի ես տունը որն էր, ես չէր։ Այս քանդածը։ Սպես աղվազնի, այդ մենակ այդ Այս պատի այն կողմը ինչ տուն է։ ես մյուսը ուրիշի տուն։ Պատի այն կողմին է։ Կողմը ուրիշի տուն։ Հայատ դեպք դեպք։ Արա, այս էր մեր տունը։ Ես չգիտեմ որն էր մեր տունը։ Խոսքով ստե բան չի մնացել։ Այն մուտքը ստեղից էր, բակն էր, այն պատուանի փոխարեն դուռն էր։ Ճաղերը այս տեսակ ճաղեր էին էլի։ Մաման պապան որ գնում էին աշխատանքի դուրը փակում էին։ Ինքը ճաղեր դուրս են գալիս բակում խաղում էին ու գնում էինք մեր ստորից։ Ինչ զգացողություն է, երբ հասանք ձեր տուն ու հասկացանք, որ տունը չկա։ Ուֆ, դժվար է բառերի ասել։ Անվերադարձ կորուստի զգացում է, բայց նաև հասկանալի, որտեղ ամեն ինչ էլ մի օր վերջանում է։ Մի օր ավարտվում է։ Ուղղակի տարբերությունն է, որ սպասում ես, մի քիչ պատրաստ ես, ուրիշ կերպ ես արձագանքում, երբ որ անակնկալում մի քիչ ավելի շատ է ժամանակ պետք է ամեն ինչ հասկանալու կշռելու համար։ Բայց մանկությանս մի իրեղեն հատվածը փաստորեն չկա։ Երբ արդեն տեղափոխվեցիք այս տնից, վաճառել էիք տունը։ Մեզնից հետո անչափես մարդիկ են եկել, մենք ստեղ վարձով էինք ապրում։ Հա։ Բայց բավական երկար, մինչև երկրաշարժը հետո արդեն ստեղից դուրս եկանք։ Երկրաշարժից հետո որտեղ սկսեցիք ապրել։ Արդեն տարբեր տեղեր եմ հանգրվանել, էլի քաղաքում եմ ապրել, բայց մինչև հետո արդեն ընդունվեցի ինստիտուտ ու գնացի Երևան։ Բայց հետո էլի վերադարձա։ Շատ խառը պատմություն է։ Առհասարակ երկրաշարժից հետո շատ բան փոխվեց։
Դրա համար ակամա մեր գյումրեցիներից կյանքը այդպես բաժանվեց մինչև երկրաշարժն ու երկրաշարժից հետո։ Դուք ինչ էիք անում երկրաշարժի ժամանակ, որտեղ էիք։ Ես բոլոր դպրոցականները դասի էի։ 5-րդ դասարանում էի սովորում, նստած էինք դասի։ Ստուգողականների պատասխաններն էին վերել մաթեմատիկայի դասից չեմ հիշում։ Ու այդպես սկսվեց։ 5-րդ հարգում էինք։ Չգիտեմ ոնց այդպես իջել ենք աստիճաններով մի կերպ փրկվել ենք։ Առաջին հանդիպումը հարազատների հետ ինչպիսին էր այդ պահին։ Շատ քույրս ինձ մի տարով փոքր ինքն էր դպրոցում այդ ժամանակ։ Բայց ես դուրս եկա ու մոռացա որ քույրս քույր ունեմ դպրոցում, ես վազելով եկել եմ տուն։ Պապան էլ եկել է դպրոցի մետևից։ Ես քրոջս մոռացած, պապան քրոջս է գտել։ Հետո երկուսով սկսել են ինձ փնտրել, չեն գտել։ Ու բարեբախտաբար դուրս չէր փլվել։ Այսօր որոնումները մի քիչ ուրիշ տեղեր են, նայում կողքի թաղերը, գուցե կողքի տները, բայց այդպես չի։ Հետո ստեղից ես եմ նորից գնաց, մի խոսքով այդպես իրար կորցրել էինք, հետո գտանք։ Եթե դպրոցը փլվեր, գուցե հիմա այստեղ կանանց չլինեինք։ Այդ փուլում դուք երեխա եք, բայց հետաքրքիր է, այդ շրջանը ձեզ որոշակիորեն ձևավորեց, թե որպես երեխա անցաք այդ պատմության միջով։ Անպայման փոխած կլինի, բայց նաև որպես երեխա եմ արձագանքել, բայց տեսարաններ կային, որ ինչ տարիքի է լինես, միևնույն է սովորականի սահմաններից դուրս է ու էմոցիոնալ իմաստով երբեք պատրաստ չես լինի դրան, երբ որ տեսնում ես փլված շենքերի արանքում կախված դիակներ, մեկը ոտքից, մեկը ձեռքից, որդեկորուս ծնողների խելագարված դեմքերը, քաղաքով մեկ աճ ու ձախ դագաղները, մի խոսքով սարսափելի բաներ, որ ինչ տարիքում էլ տեսնես, միևնույն է չես մոռանա երբեք ու դա անպայման մարդուն փոխում է, թե ինչ կերպ դժվարանամ ասել, բայց անպայման փոխում է։ Մենք հաճախ խոսում ենք մարդկանց մանկական տրավմաների մասին ու ես հասկացա, թե ինչքան փոքր տրավմաների մասին, ինչքան մեծ հնչեղությամբ ենք հաճախ խոսում, մի բան չենք ունեցել եւ դրա ֆոնին, երբ երեխան տեսնում է մահ, առնչվում է այդ ամեն ինչի հետ, այդ ամեն ինչը հետո հաղթահարելը եւ առողջ հոգեբանություն ձևավորելը ինչպես տրվեց ձեզ։ Տեսեք, սովորաբար վաղ տարիքում, եթե այդպիսի տեսարանների է սականատես լինում, մտայնություն ուղեկցում, որ գուցե այդպես էլ պետք է լիներ։ Դու չես հասկանում ինչի դա պատահեց, ինչի դու դա տեսար, ինչ մնաց հասկանաս, թե ոնց փոխվեց կամ ոնց հաղթահարեցիր դա։ Դա այնքան ուժեղ է ինքը իր ներկայությունը քո կյանքում, որ դու ակամա սկսում ես իր հետ ապրել, չգիտես հաղթահարում ես դա քեզ, բայց որ ամբողջ կյանքում քո հետ է լինելու, դա միանշանակ է։ Ամբողջ կյանքում հաղթահարելու մասին չգիտեմ։ Գուցե ավելի էմպաթիկ ես դառնում դրանից հետո մարդկային կյանքի նկատմամբ, առասարակ մարդու նկատմամբ, աղետների նկատմամբ ավելի զգայուն ես դառնում, հաստատ ուրիշն ես դառնում, բայց թե ավելի լավը կամ վատը կամ ինչ կերպ չգիտեմ։ Իսկ ավելի սառնասիրտ դարձնում է դա մարդուն։ Միանշանակ չեմ կարող ասել, դա մարդու ոգեկերտվածքից է կախված։ Գուցե արտաքուստ այդպիսի տպավորություն լինի, բայց ներսում ցավը ուրիշ է, ներսի արձագանքը այլ կերպ է։ Դրա համար մարդիկ տարբեր կերպ կարող են արձագանքել, մարդկա այդ հիշողության բեռը ամբողջ կյանքում իր աչքերի մեջ կտեսնես, մարդ էլ կա ամեն կերպ մի ողջ կյանք կծախսի, որ դա մոռացության մատնի ու չստացվի, շատ տարբեր է։ Դուք ձեզ վրա այդ բեռը զգում եք, թե չէ։ Արդեն բավական ժամանակ է անցել, որ բեռ համարեմ, բայց հետք է, սպիացած վերք է, որը երբեք թույլ չի տա, որ իր մասին մոռանաս։ Երբեք։ Դրանից հետո, երբ մենք անցանք էլի պատերազմների միջով, տարբեր են իրականությունները, բնական աղետ եւ պատերազմի աղետ, բայց զգացողությունը աղետի նույնն է։ Դուք ամեն անգամ վերապրում եք նույն ցավը, թե ամեն անգամ նորովի եք ապրում այդ ցավը։ Տարբեր են իհարկե, արձագանքներն էլ էին տարբեր, իհարկե նաև ժամանակ առ ժամանակ դժբախտ լինելու զգացողություններ այցելում, թե ինչի պիտի մենք այսքան բան տեսնեինք, բայց պատմություն նայում ես, էլի եղել է նման բաներ, պես որ մենք եսակի չենք, բացառություն չենք,
մնում էր այդ տեսածի տակից ճիշտ դուրս գալ ու գոնե քո մասով ինչքան կարող ես այդ բաժինանկած կյանքին արժանի լինել, որովհետև այդ աղետներից դու ողջ ես մնացել, ուրեմն ինչ որ բացի նրանց որ բախտ հետ բերել է, նաև դու պարտականություն ունես։ Բաբկեն, այդ շատ ցավոտ հիշողություններին զուգահեռ, այս բակում նաև այդ լուսավոր մանկությունն եք դուք ունեցել, որովհետև միշտ շատ դրական եք խոսում նաև ձեր մանկության մասին։ Ինչպիսին էր Բաբկենը երեխա հասակում։ Իսկապես շատ ջերմ հիշողություններ ունեմ, խաղերով համեմված, ընկերներով, հիմնականում ամառներով տպավորված, որտեղ ես ինքս ամառները շատ եմ սիրում, բայց նաև մանկությունը ավելի աշխուժ ամռան է, որ ամեն անգամ հիշում ես, արտանում ես պատուանը բաց, լսում ես ծիտիկների ծրվռոցը, արդեն դուրս եկած երեխեքի աղմուկը, արդեն ապրելու ցանկությունը քեզ հանում էր տեղերից, հետ որ լվացվես ու քեզ գցես դուրս որ գնաս խաղաս։ Բայց մի ուրիշ բան կա, որ այս թաղերը այն ժամանակ իմ համար շատ մեծ էին։ Բայց տարիներ առաջ, որ առաջի անգամ աղագին բացակայությունից հետո կարող եք քայլել ցույց տամ։ Այցելեցի, տեսա թե իրականում ինչքան փոքր է այս հատվածը, որտեղ ես խաղացել եմ, բայց այն ժամանակ պատերը բարձր էին, տները մեծ էր, փողոցը լայն էր, դու մի ասա, այսքան փոքր մենք էինք փոքր։ Այդ առաջի ցնցումն էր այդքան տարիներ անց, բայց մանկություն շատ հագեցած է անցել։ Խաղերով, անհոգությամբ, իր խնդիրներով հանդերձ գուցե, բայց դա երեխայի համար էական չէին, մենք անհաղորդ էինք այդ խնդիրներին։ Ու թերևս ամենակարևորը, որ փոքր ժամանակ ես ուզել գնացել եմ։ Ինչ հետաքրքրություն ունեցել եմ, բավարարել եմ, ենթադրենք սպորտով է հետաքրքրված գնացել եմ, շախմատով, պարով, ինչ ուզել գնացել եմ, այդպես հագեցած մանկություն եմ ունեցել ու արևոտ եմ հիշում անպայման։ Այս խաղերը ստեղ, այսպես այն ժամանակ այդքան մեքենաներ անցուդարձ չկար, այս տարածքը մերն էր։ Մենք 7 քար էինք խաղում բادرի որսով, ստեղ էինք խաղում։ Այս պատվալի մուտքն էր։ Բայց ինչ են քանդել։ Ստեղ մեծ տուն էր 2 հարգանի։ Բարև ձեզ։ Այս տանն եք ապրում դուք։ Ձեզ տեսա, դուք եք ապրել, հա, այս։ Ահա, Վասյայինց տունն էր սա։ Երկաշարժ հետ դուք եք առել այս տունը։ Մենք 18 տարի է որ ստեղ ենք։ 18 Մեզնից առաջ երկու հոգի եղել, հա։ Մի հատ կարելի է այստեղից նայել, ես քանդեցին ինձ համոզում եմ որ սա չի, բայց ես գիտեմ որ էս է։ Էս է հաստատ էս է, որովհետև այս հետևի հարևաններն էլ են ասում։ Աշոտ ենք են հետևը։ Հա, Քաբաբյան։ հա։ Հեսա մեր բակն է սա, Ահա, հենց էս է ձեր բակը։ Դեռ դուր էր, բայց ձեր ժամանակ արդեն պատվան էր։ Դուրա, մենք եկել ենք այս դուրները արդեն։ Այս պատը մենք ենք շարել։ Հա, այս պատը չկար։ Բայց ճաղերն եղել է, չէ։ Չէ, ճաղերը մենք ենք դրել։ Բայց sense ճաղեր էր եղել։ Պատանները եվրո չէր իհարկե։ Դուրը ստեղից էր։ Բարև ձեզ։ Կարող եք ներս գալ։ Չէ, շնորհակալ եմ, չէ։ Այսքանը որ գոնե պահպանվել է, լավ է էլի։ Ես ճիշտ էի ասում, հարևանս համոզում էր որ քանդել են։ Չէ, ես տեսա։ Ներսը փոխած է էլի, հասկան վաղակի փոխած կերն է։ Հա, փոխած է ներսը։ Բայց խոնավ է էլի պատերը։ Պատերը մենք հիմքը քանդեցին։ Ջերուցը մենք միացրել որ Իմ ժամանակ այս պատը չկար։ Հա։ Ինքը ընդհանուր մեծ բակ էր։ Հասկացա, որն էր ձեր պատուհանը։ Այս երկու պատուհանն էր, նա դուր էր։ Հա։ Ստեղից էինք բարձրանում։ Աստեղ բազալտ է կարել։ Այդ խանգարեն գնանք էլ։ Դուք գիտեք, որ Բաբկեն Չոբանյանի ապրած տանն եք ապրում։ Այո, գիտեի ու հենց իրան դրսում տեսա, հենց նրա համար է կանգնեցի։ Իսկ զգացողությունն է։ Իստում եմ ակալից։ Մեզ ասացին քանդվել է, բայց փաստորեն Չէ, լավ է, չէ։ Արայիկը փորձում համոզել է քանդել են, ես չգիտեմ որտեղ եմ ապրել։ Այդ ավտոտնագեր իրենք են քանդել, բայց մեր հետ կապ չունի։ Ձերը էս է հաստատ։ Ոնց եք լավ աստեղ ապրել է։ Հա, լավ է, չենք դրգոել։ Քաղաքի սրտում եք էլ։ Հա։ Հենց վաճառակ ինձ ասեք։ կգնեք այս տունը։ Հա։
կվաճառեք այս տունը։ Չեմ կարող Հələ հիմի չէ, բայց կարող եմ մի օր։ կարող ասել։ Հենց ուզենակից գտելը դժվար չի գտնեք։ Բայց չգիտեմ։ Երբ մենք գնացել էինք ձեր տուն, պարզվեց, որ տունը որքան էլ որ ձեզ հարազատ է եւ ձեր մանկության ամենաջերմ հիշողությունները այդ տեղի հետ կապված էին, պարզվեց, որ դա ձեր հիմնական հասցեն չէր, դուք այդ բնակարանը վարձակալում էիք։ Երկար տարիներ հստակ հասցե չունենալը ձեզ վրա ինչպես էր անդրադառնում ու երբ արդեն դուք Երևանում ունեցաք ձեր հասցեն, ինչ էր նշանակում ձեզ համար։ Դա նշանակում էր հերթական նպատակներից մեկի իրականացում։ Ես բողոքելու փոխարեն թե ես ոնց եղավ, ես ինչի տուն չունեմ, ես ինչի պիտի տուն չունենայի, ես մտածում եմ ոնց անեմ ունենամ։ Ու փառք Աստծո եղավ, այդ կետին էլ հասանք։ Դա ինձ ոչ ընկճել է, ոչ էլ բան, ու եթե մի քիչ շատ եմ աշխատել, գուցե նաև այդ նպատակին մաքսիմում շուտ հասնելու համար։ Ուրիշ ոչ մի առանձնակի բան չկա։ Հիմա ճիշտ ավելի հեշտ եմ խոսում, քանի որ արդեն հասել եմ, բայց այն ժամանակ դա իմ համար շատ էական էր, շատ կարևոր էր ու առաջի գերագույն նպատակներից էր, որոնց պետք էր հասնել ու իրագործել։ Զրույցի ընթացքում, Գյումրիում պատտվելու ընթացքում մի քանի անգամ նկատեցի, թե ինչպես եք հուզվում, իհարկե փորձում եք դա թաքցնել, բայց այդ հույզերը միշտ խեղդում են ձեզ, երբ Գյումրիում եք, թե այսօր ուղղակի խտացված հիշողությունների ու էմոցիաների ազդեցությամբ էր։ Ինձ համար էլ էր անսպասելի, բայց հիմա որ մտածում եմ երևի ինչև էս արիթ չի եղել այդ հույզերի մասին բարձրաձայնելու, միշտ իմ մեջ է եղել ու այդպես քանի որ բառերի չեն վերածվել, արձագանք շատ խորը չի եղել, իսկ հիմա որ խոսում էի ամեն պատմելուց նորից ուրիշ հիշողություններ էին գալիս ու դրա համար երևի ավելի այդպես հուզական դարձա։ Ինձ թվում է պատճառը դա է։ Բայց ամեն անգամ միշտ հուզմունքը կա, բայց այս աստիճան այսպես չէի շոշափել դա։ Ձեր որդիներին հաճախ եք բերում Գյումրի, հաճախ եք բերում հավանաբար ճիշտ կլինի հարցադրումը, որովհետև արդեն հասուն տղաներ են։ Հենց առիթ լինում որ ես պիտի գայի, իրանց էլ անպայման ինձ հետ բերում էի, հետո մի շրջան եղավ, որ ամառները հիմնականում իրան գալիս էին տատիկ հետ մնում էին, ես մնում էի այնտեղ աշխատանքի պես ժամանակի հետ արդեն այդ հաճախականությունը պակասեց, որտեղ արդեն իրենց գործերով, հիմա իրենց դասերով ավելի շատ մնում են այնտեղ։ Կապվածությունը նույնքան է իրենց։ Հենց կապվածությունը տրանսֆորմացիայի ենթարկվեց, ավելի փոքր ժամանակ ավելի կապված էին, հատկապես մեծ տղասը ուշքի միտքը էստեղ էր, ընկերները, շրջապատը, քաղաքը, միջավայրը, բայց ժամանակի հետ արդեն որ ուսանող դարձավ բան, իմ ազգում եմ որ ավելի շատ իր կյանքի մանտեղ է ծավալվում, ավելի շատ այնտեղ, բայց կարոտի ու կապվածության զգացումը անպայման կա, չեմ էլ կարծում մի օր կտրվի։ Պապկեն, 3 տարի առաջ երբ հանդիպեցինք, ձեր ավագ որդին պատրաստվում էր մեկնել բանակ ծառայության, հիմա արդեն փառք Աստծո ծառայել է, վերադարձել է, այդ շրջանը ձեզ ինչպես տրվեց։ Դժվար ճիշտ ասած, սպասման մեջ շատ անծանոթ զգացողություններ էին, երբեր առիթ եղել զավակ է սպասել, բանակից պիտի գա։ Մի լարված շրջան էր ինքը ճիշտ ասած սպասումով լիքը նաև հաշվի առնելով այդ իրադարձությունները, որը ծառայության ընթացքում տեղի ունեցան սեպտեմբերյան։ Բայց փառք Աստծո իմ այդ ամեն ինչ արդեն հիշողություն է։ Բայց դժվար շրջան էր, ճիշտ ասած ու ինձ թվում է հիմա երկրորդ անգամ այդ ամեն ինչ միջով անցնելու պատրաստ չեմ։ Ձեր ավագ որդուն բանակ ճանապարհելիս ավելի պատրաստակամ եք, քան այս պահին։ Հա։ Ժամանակ որոշման իմաստով էլի հաստատակամ եմ որոշման իմաստով որ այն ինչ որ ժամանակ ասելն որ պետքա ծառայի, պիտի ծառայի բոլորին ապետ էլի այդ համոզմանն է։ Բայց թե ինչքան դժվար էր սпасելը այն ժամանակ չէի գիտակցում, չէի ընկալում ի վերջո, մինչև դա քո մաշկի վրա չես զգում ով ինչ ուզում է պատմի ուրիշ է։ Սեպտեմբերյան իրադարձությունները ծանր էին
բոլորիս համար, որովհետև երևի թե այս վերջին տարիներին անընդհատ պատերազմ, վախի մթնոլորտ, ցավի մթնոլորտ թվում է թե պիտի կոպվենք, բայց երևի թե պատերազմը այն կետն է, որտեղ չես կարող կոպվել։ Առավել ծանր է, երբ որդիդ բանակում է։ Եթե այդ պատերազմական իրադարձությունները չլինեին, շատ ավելի այլ կերպ էր անցնելու, այսինքն սկզբից ես տրամադրված էր, որ ընդհանրապես կարոտ է պիտի լինի խնդիրը, մնացածը նորմալ է, ծառայություն է, տնից կբացակայի, կկարոտենք, նորմալ կգայինք, փոխված կգա, բայց քանի որ այդ իրադարձությունները եղան, դա ամեն ինչ փոխեց, երբ որ անվտանգության հարցը առաջանում է ու այդ դեպքում ես դու հասկանում ինչքան անօգնական ես եւ զավակիդ օգնելու հարցում եւ քեզ օգնելու հարցում ու այդտեղա որ հասկանում ես որ հույսը պետք է դնել մենակ Աստծո վրա ու այդտեղից սկսած ես հասկանում որ մենակ այդ տեսակ պահերին չի առասարակ պետք է ամեն հարցում հույսը դնես Աստծո վրա այնպես որ այդ իմաստով ինքը նաեւ շրջադարձային շրջան էր որ քո անօգնականությունը լիակատար գիտակցում ես եւ այն միֆը, որ ունես քո մասին, որ դու ինչ-որ բան ես ներկայացնում, ինչ-որ բաներ կարող ես այդ ամեն ինչը շատ արագ մի քանի րոպեում հոդս ես ընկնում։ Ու դու հասկանում ես, որ կան իրավիճակներ, որտեղ դու իսկապես ոչինչ չես կարող անել։ Ու տեղից արդեն շատ հակարակցով գալիս ես հասնում ես այն անգրվանին, որ քեզնից շատ քիչ բան է կախված, քեզնից կախված է միայն ընտրել Աստծո ճանապարհով քայլել, թե ոչ։ Եվ երբ որ հույսը դնում ես քո վրա, զախողելու հավանականությունը շատ մեծ է, իսկ երբ որ հույսը դնում ես Աստծո վրա, միշտ հաջողելու ես թեկուզ, եթե այդ հաջողությունը միշտ չէ, որ հաջողության տեսքով է գալիս, գոնե մեր ընկալման սահմաններում։ Բայց միշտ երբ որ այդ հավատով ես, որ ինչ որ գալիս է Աստծուց է, միանշանակ դա լավ է, դա ճիշտ է։ Ինչպես դուք ձեր մեջ եկաք այդ խաղաղությանը, որ ինչ գալիս է Աստծուց է, որովհետև երբեմն իսկապես, եթե նույնիսկ հաջողությունը հաջողության տեսքով չի գալիս, հետհայաց մենք միշտ արձանագրում ենք, որ Աստծո ծրագրերը մեր կյանքում շատ ավելի ճիշտ էին, քան մենք կարող ենք գծագրել։ Փոքր ու մեծ օրինակների միջոցով երբ որ մի պահ փորձեցիր այդ դժվար ամենադժվար ամենաայլանելի իրավիճակներում փորձեցիր թողնել Աստծուն, Տեր Աստված, ես էլ ոչինչ չեմ կարողանում, չեմ էլ ուզում անել։ Թող լինի այնպես, ոնց որ քո կամքն է։ Ու դրանից ժամանակ անց լինում է այն, ինչ որ հետո հասկանում ես, որ դա լավագույնն էր այդքանի մեջ։ Որովհետև մեր չափանիշները, մեր պատկերացումները որպես կանոն մեծավ մասամբ սխալ են։ Որտեղ մենք աշխարհի աչքերով ենք նայում այդ ամեն ինչին, իսկ Աստված նայում է մեր բարօրության տեսանկյունից եւ սիրով։ Դա գալիս է ճանապարհի ինչ որ հանգրվանում, որովհետեւ ճանապարհը որն սկսում ես, լիքը բան ունես անելու դու երկար ճանապարհությունը թերևս որը երբեք չի ավարտվում, մինչեւ ամբողջ կյանքիդ ավարտը դու այդ ճամփորդության մեջ ես փորձում ես ուսումնասիրել ու հավատդ անընդհատ արթուն պահել։ Դա անընդհատ ճանապարհ է, բայց այդ զգացողությունը գալիս է ինչ որ հատված հետո։ Երբ որ փորձում ես արդեն շատ բաներ ուսումնասիրած լինել, քո փորձառության մեջ համոզվես, որ այս իսկապես ես այդքան որ գրում էին, կարդում էին, դա թեորիա էր, հիմա պրակտիկայի որ կյանքում ես զգում, ու երբ որ համոզում ես, էլ հակառակ ես ոչ ոք ոչինչ չի կարող համոզել հետ։ Այդպես փոքր հանգրվաններ կան, որոնց վրա այդպես քայլելով հասնում ես այդ գիտակցությանը։ Այս արժեքները փորձում եք ներդնել նաև ձեր երեխաների մեջ, թե նաև թույլ եք տալիս, որպեսզի իրենք իրենց ճանապարհը անցնեն գալու այդ գիտակցությանը։ Թողնում եմ այդ ճանապարհը անցնեն, բայց զգուշորեն ուղղորդելով, որովհետև հավատի հարցերում պնդել, ուղղորդել շատ ինքնվտանգավոր է, որովհետև կարող հակառակ արձագանք առաջացնել։ Իհարկե, ինչպես մյուս դեպքերում, այս անգամ էլ քո անձնական օրինակը ահագին օգտակար է լինում, երբ որ դու հաճախ չես խոսում այդ մասին, այլ դու այդպես վարվում ես։ Կյանքում լինում են իրավիճակներ, որ դու որոշում պիտի կայացնես, ասում ես թողնում եմ Տեր Աստծուն, ոնց որ եղավ։ Ու հետո իրանք էլ որ մասնակից են լինում այդ խնդրի արկայությանը, հետո լուծմանը, ուզում ես դու բացատրել, տեսար, ես ոչ մի բան չարեցու, եղավ այն ինչ որ լավագույնն էր։ Ու հետո իրենց կյանքից օրինակներ բերելով, որ դու ես ինչ բաններ ուզում հասնել, անել, տես չստացվեց, նեղվեցիր, բայց փաստորեն լավ էր, որ չստացվեց, որովհետև եթե ստացվեր, սա չէր լինելու։ Այդ տեսակ օրինակներով ինքը էլի անընդհատ աշխատանք է դա, որովհետև շատ դժվար է եմ ասում մարդուն ուղղորդել, բերել հավատի։
ինքը կարող է հակառակ արձագանքը տա ու երկար ժամանակով հետևներ ճանապարհից։ Վապկեն 2020 թվականի պատերազմի ժամանակ դուք կամավորական ջոկատով Արցախում էիք։ Սա շատ դժվար շրջան էր թե հոգեպես վերականգնվելու տեսանկյունից, թե ուղակի տեսածը, չգիտեմ ճիշտ է ասել, մոռացության մատնելու, թե ուղղակի այդ տեսածից ձերբազատվելու համար, որովհետև եթե այդ ինֆորմացիան անդադար պահենք մեր ներսում, երևի թե ուղղակի չենք կարողանալու ապրել այդ ամեն ինչի հետ, ինչպես օրինակ երկրաշարժի իրադարձությունները, ինչ որ կերպ պետք է ներսից մաքրել։ Ինչքանով ձեզ նույն հավատը օգնեց անցնելու այդ փուլը։ Այդ պատերազմի ժամանակ ես ավելի քիչ էի պատրաստ ու ավելի քիչ էի բաց հավատի համար, քան արդեն 2023-ին չնայած 29 հենց այդ պատերազմի օրերին քիչ առիթ չկար համոզվելու համար։ Բայց տարօրինակ է, ինչքան հարցին ձեր վերաբերում իմ կյանքը փրկել չփրկվելուն ես այդ ժամանակ շատ ուշադիր չէի, բայց ինձ ավակիս հարցը եղավ ու իմ անօգնականությունը զգացի, այդտեղ ավելի ուժեղ ինձ պատճառ եղավ, որ ես գամ դրան։ Չնայած հիմա որ հիշում եմ պատերազմի դաշտում, ասենք ականների տակ պարկածես ու ոչինչ էլի չես կարող անել, նույն անօգնական վիճակի թշնամու չես տեսնում, որտեղից է խփում, ոնց անես, որ դու որևէ կերպ պաշտպաներ քեզ մնում ամենակ աղոթել։ Ու այդ արդյունքում ովքեր աղոթում են, իրենց վրայով անցնում է այդ ականը կամ իրենց չի հասնում, այդ պահին հա հուզվում ես, ասում ես, բայց միևնույնն է դա այդ արդյունքը չունեցավ, այդ էֆեկտը չունեցավ, ինչը եղավ, ասենք 23 թվականին։ Այն ժամանակ ինձ հետ կատարվածը այդքան ինձ չցնցեց, այդ փրկությունը բաց աչքերով ես տեսա, այդքան չցնցվեցի, ինչքան երբ որ զավակից դեպքում իմ աղոթքները տեղ հասան ու ինքը ողջ առողջ հետ եկավ, դա ինձ ավելի ցնցեց։ Քան երբ որ խոսքը ինձ էր վերաբերում իմ անվտանգությանը կամ իմ հետ եղող տղաներին։ Ձեր որդին հենց պատերազմական կետերում էր։ Այդ 23-ին, հա։ Մանրամասների մեջ չեմ ուզում պատմել, խոսել, առհասարակ այս թեմայով ես չեմ խոսում։ Բայց հա, ես առավել քան տենց ռեալ դա այդ վտանգը զգացել եմ, տեսել եմ։ Բայց երբ որ խոսքի մանձիներ վերաբերում, ես այդպես ցնցում չապրեցի կամ հավատ չեկա, քան այս դեպքում։ Երբ դուք պատերազմական գոտում եք, արտիստները շատ ավելի հուզական խորը ապրումներ են ունենում։ Այդ իրադարձություններից հետո ձեզ համար վերականգնվելը ինչ որ առումով նաև ռացիոնալ մտածողության արդյունք էր, թե դուք այդ հուզական խորը ապրումների միջով անցաք։ Ես երբեք այդ ապրումներին բառեր չեմ տվել, որովհետև եկել եմ միանգամից փակել եմ թեման իմ մեջ։ Չեմ թողել, որ ինքը այդպես շարունակի ապրել, ինձ հուզել։ Իհարկե ինքը իմ մեջ գոյություն ունեցել է, ունի ու լինելու է միշտ ինքը իմ հետ լինելու է։ Ես ուղղակի չեմ սնել իրեն անդադ առիթի դեպքում խուսափել եմ այդ թեմայից, որ ինքը մնա իմ մեջ այդպես հույս ունենալով, որ կմեռնի կգնա, բայց ի վերջո ոնց որ ցանկացած իրադարձություն որ մեր կյանքում տեղի ունենում, ինքն էլ իր փոփոխությունները բերեց, որովհետև դրանից հետո սկսեցի շատ հարցերի այլ կերպ նայել, այլ տեսանկյունից նայել, ուրիշ կշռով կշռել շատ բաներ, արժեքային համակարգը խորը փոփոխությունների ենթարկվեց եւ թերագնահատելու եւ գերագնահատելու խնդիրներ առաջացան։ Մի խոսքով ինքը ահագին լուրջ process-ներ պարտադրեց, որոնք գուցե տեղի չունենային, եթե պատերազմը չլիներ։ Կամ տեղի ունենային շատ այդպես մակերեսային ու նույն ազդեցություն չունենային։ Մեր կյանքում շատ հաճախ մենք ենք ընտրում, հա, որ կողմից նայենք հարցին ու երբեմն մենք հենց այդ սուր իրավիճակներում հասկանում ենք, որ մեր կյանքում շատ բաներ կային, որոնք կարող էինք գնահատել, բայց չենք գնահատում, առօրեական եւ շատ սովորական էինք համարում։ Այդ վերաարժևորումներից հետո հիմա դուք կարողանում եք գնահատել այնինչ ունեք, թե միևնույն է, էլի հետհայաց բռնացնում եք ձեզ, որ ինչ որ բան ճիշտ չգնահատեցիք։ Դա անդադ process է, կարևորը սկսելն է։ Այնպես չի, որ մի անգամ գիտակցեցիր դա ու այդպես ամբողջ կյանքի կգնա, աշխարհի կյանքը այնպես որ քեզ անընդհատ շեղելու է քո ուշադրությունը եւ քեզ անընդհատ ստիպելու է, որ դու ամեն ինչ ընդունես այնպես ինչպես
իբր պիտի լիներ, իբր դու արժանի ես դրան։ Չէ, այդ գիտակցությունը դու ինքդ հենց ֆիքսեցիր դա, որ այս ամեն ինչքան բան ունես դու գնահատելու, դու ամեն օր պիտի դա փորձես անել, ամեն օր պիտի փորձես անել, սկսած առավոտից, որ աչքերդ բացում ես։ Բացես ու շնորհակալ լինես ու հիշես, որ լիքը մարդ այսօր աչքերը չբացեց։ Այդ շնորհը չարժանացավ։ Այդ հնարավորությունը չունեցավ, որը դու ունես հիմա։ Այսօր նոր օր սկսելու, նոր բան անելու։ Այդ պահից սկսած ու ամբողջ օրվա ընթացքում այդ գիտակցությունը քեզ պիտի ուղեկցի, բայց ոչ թե թևաթափ անելու կամ կծկված ապրելու համար, այլ շնորհակալ սրտով ապրելու համար։ Այդ ժամանակ շատ բան է փոխվում քո կյանքում, եւ այդ օրվա մասշտաբով, եւ առասարակ ամսվա կտրվածքով, տարվա ու առասարակ կյանքի կտրվածքով քո մոտ շատ բան է փոխվում։ Քո պահանջներն են փոխվում, դու դադարում ես դժգոհել, նվնվալ, պահանջել, զայրանալ։ Իհարկե առիթները միշտ կան, միշտ լինելու են, միշտ չի որ այդպես հարթ ընթանում, ասում եմ ինքը անդադ աշխատանք է, անդադ process է։ Բայց ինչքան կարողանում ես այդ շնորհակալ լինելու ալիքի վրա մնալ, այնքան ամեն բան իր տեղն է գնում։ Այս շենքը սև։ Հա։ Գերմանացի գերիներն են սարքել։ 40 պատերազմից հետո 40 քանի թվականին։ Երկրաշարժին մի ծեփոն չի ընկել վրայից։ Դու Բարև ձեզ։ Լավ, մերսի, դուք լավ եք։ Եկել ենք պատմենք ինչ լավ մայլա էր։ իրենց մայլեն էր ժամանակին։ Այդ տարիներին ինչպես էին ձևավորվում ձեր հարաբերությունները ձեր ծնողների հետ։ Այդ լուսավոր մանկությունը, որի մասին խոսում եք, ես վստահ եմ, որ նաև ծնողների ապահոված միջավայրներ։ Հա, նշանակ։ Նախ իմ ծնողների հարաբերությունն իրար մեջ եւ նաեւ իրենց հարաբերությունը մեր հետ։ Երեխային շատ բան պետք չի իրականում, պետք է որ տանը խաղաղ մթնոլորտ լինի, սիրով մթնոլորտ լինի, նյութականը մի քիչ ավել, մի քիչ պակաս իր համար էական չի։ Չնայած նյութապես էլ մենք ես ինձ զրկված չեմ համարում, ինչի կարիք ունեցել ենք եղել է։ Չնայած այս ժամանակվա պահանջները բոլորովին ուրիշ էին, քան հիմա այդ մրցակցության ոգին այսպես ակտիվ չէր, լիքը բախարակելի բաներ կային, որ այսօր նորմալ են։ Օրինակ, Ենթադրենք նյութականի համար ձգտելը, կոշիկով, հագուստով տրամադրություն չափելը, այդպիսի բաներ չի եղել, կամ շրջապատում այդպես թերարժեք զգալու խնդիրները։ Նու գոնե ես իմ շրջապատում չեմ ունեցել այդ զգացողությունը։ Նախ հետո միջավայրն ու կյանքն էլ էր փորձում այդ սովետական բախարակված համակարգը ինչ-որ դրական էֆեկտներ ունեցել է ենթադրենք դպրոցներում համազգեստի արկայությունը ու էլի բաներ կային, որոնք քեզ կոմպլեքսավորվելու առիթ չէին թողնում։ Վերջում նաև մեր հարաբերություններ իրար հետ ու խաղի կանոնները մեր տանը մենք կարգու կանոն մենք իմացել ենք որ սա կարելի է, սա չի կարելի առանց վերլուծելու, այդպես է։ Ենթադրենք գիտենք որ դասենք ժամը 9-ին մենք քննած լինենք արդեն, որ առավոտ առանց խնդրի գնանք դասի։ Բացակայելը ամոթ էր դպրոցից բացակայելը դասի չգնալը, որովհետև ես էլ ճիշտ չէր այդպես։ Բայց դեռ չի եղել մեր վրա։ Մենք գիտենք բոլոր ընտանիքներում այդպես է։ Հետո ես հասկանում որ ընտանիքները տարբեր են։ Բայց քանի որ ամեն ինչ այդ սիրո մթնոլորտում է, դու արդեն որպես նորմալ ես ընկալում ու քեզ կոմֆորտ է հետո։ ձեր ծնողները խիստ էին ամեն դեպքում։ Ենթադրում եմ։ Չէ, իզնեսից չէ։ Ես ավելի խիստ ծնող եմ քան իրենք։ Ես այդ մասն եմ խոսել, որ դուք բավականին խիստ ծնող եք, իրենց մոդելն եք փոխանցում նաև ձեր որդիներին, թե ձևավորվեց ձեր մոդելը։ Իմն է ձևավորվել իհարկե իրենց հիմքի վրա, բայց եթե ես հիմա չափեմ, ենթադրում եմ, ես ավելի խիստ եմ։ Իսկ ընկերություն անում եք դուք ձեր ծնողների հետ, թե ինչ որ տեղերում ընկերության պակաս լինում էր։ Դժվար է անիմա ասել, բայց ամեն դեպքում շատ խնդիրների ու հարցերի պատասխաններ ես դրսում չեմ փնտրել։ Ծնողներիս հետ եմ լուծել շատ հարցեր։ Այնպես որ եթե դա ընկերության ցուցիչ է, ուրեմն հա ընկերություն արել։ Բայց տարբեր են հարաբերությունները մայրիկի հետ, հայրիկի հետ։ Հայրիկի հետ ուրիշ հարցերով ենք շփվել, ցավոք կարճ չտևեց, որովհետև հայրիկի շուտ կորցրեցինք, բայց մայրիկի հետ այդպես էվոլյուցիան բնական ճանապարհով անցա։ Ամենաջերմ հիշողությունը հայրիկի հետ կապված եւ մայրիկի հետ կապված որոնք են։ Հայրիկի հետ միշտ հիշում եմ ոնց որ աշխատանքից գալիս տուն հոգնած։ Ես գիրքում կամ անպայման հետո մի բան վերացնելով։
ու ամենատպավորիչ թերևս որ հոգնած գործից գալիս էր ու հացտոլից հետո անպայման դիրքեր կարդում։ Շատ տպավորված այդ դիրքերը Ես լավ հաստափոր գրքերը ոնց էր կարդում, դու հասցնում ես կարդաս, որ ոնց ես կարդաս։ Իսկ մայրիկի դեպքում շատ ավելի շատ է, որտեղ մայրիկի հետ կյանքի բերումով ավելի շատ ժամանակ անցկացրեցինք եւ հայրիկի օրոք եւ հետո։ Հայրիկը հիմնականում աշխատանք էր, մայրիկի հետ ավելի շատ էր շփվում, դասերակցությամբ ավելի շատ էր ինքը զբաղվում։ Տարբեր են հարաբերությունները, բայց երկուսն էլ սիրով շահախված։ Իսկ հետո կորուստը ինչպես կարողացաք հաղթահարել։ Չգիտեմ ճիշտն ասած, երևի այդ երիտասարդությունը օգնում է ավելի հեշտ հաղթահարել ու հարաբերականորեն հեշտ։ Դա համընկավ այն շրջանում, երբ որ ես նոր ուսանող դարձա, առաջի կուրսը ընդունվել այդ ժամանակ հայրիկը մահացավ։ Այդ նոր կյանքի ակնկալիքները, նորությունները, քաղաքից քաղաք տեղափոխվելը ոնց որ թե կարողացան մի քիչ արագ սպիացնել այդ վերքը։ Ես չգիտեմ այլ հանգամանքներում ոնց կլիներ, բայց հավանաբար ինչպես եղավ։ Չգիտեմ, ես շարունակել եմ, ես ընտրել եմ ապրելը, ու դրա համար ապրելու ընթացքում էլ վերք սպիանում, ճիշտ հաղթահարում ես։ Ու եթե նույնիսկ մեջ դուրս ես գտնում նպատակներ դնելու դրանց հասնել, արդեն շատ ավելի պրոդուկտիվ ես անցկացնում այդ ժամանակը։ Որովհետև այնտեղ պատասխանատվության բեռներ ավելանում եւ քեզ համար եւ ընտանիքիդ համար։ Այդ տարիքում պատասխանատվություն ստանձնելը ինչպես ձեզ տրվեց, որովհետև ուսանողական տարիները հաճախ բնորոշում են որպես անհոգ տարիներ, չէ՞։ Հա, մեծ հաշվով այդպես է, բայց այդ անհոգության ֆորմուլան էականորեն կտարբերվի հայրաքաղաքում ապրող կամ իր քաղաքում ապրող սովորող երեխայի անհոգությունից։ Ես փորձել եմ իմ մասնագիտությունից ու այդ этаպից հաճույք ստանալ, բայց առաջին չմոռանալով իմ ընտանիքի մասին, իմ անձնական պատասխանատվությունների մասին։ Դե ոնց հաջողել, չգիտեմ, երևի նպատակս շատ ուժեղ էր, որ ես պիտի անպայման սովորեմ, ավարտեմ, դառնամ դերասան, որ հետո գոնե ընտանիքիս օգամ։ Եվ ինձ սերն առաջ մղել է, սերը իմ մասնագիտության նկատմամբ։ Եթե սերը չլիներ հերթական մի բուխ լիներ այնքան որ դիպլոմ ստանալու համար, գուցե այսպես չլիներ, վստահաբար այսպես չէր։ Բայց քանի որ ես սիրում եմ իմ մասնագիտությունը, այդ դժվարությունները ինձ համար գոնե ես մտածում եմ, թե բոլոր ուսանողներն էլ այդ խնդիրներ ունեն։ Հետո հասկացա, որ իհարկե չէ։ Բայց ես դժգոհ չեմ։ Այդպես էլ է հետաքրքիր նաև դրանք ձևավորեցին ու դարձրեցին ինչ-որ այնպեսին այսօր է։ Սկզբում պատասխանատվությունն էր եւ ապական կառուցելու ցանկությունը եւ հետո եկավ այն փուլը, երբ որ հասկացաք, որ այն ինչի մասին մտածում եք կամ երազում եք, արդեն կարողանում եք իրականություն դարձնել։ Որն էր այն փուլը, երբ հասկացաք, որ դուք այդ պատասխանատվության տակից, այսպես ասած, դուրս եք գալիս, այսինքն պատվով անցակ դա։ Դες վերջնական հանգրվան չի եղել, որտեղ ինքը անընդհատ շարունակական process էր ու նպատակներն էին փոխվում։ Նպատակները փոխվում էին, որովհետև կյանքներ էր փոխվում, մենք էլ էինք փոխվում, պահանջներն ու կարիքներն էլ էին փոխվում։ Տեսեք, այդ երիտասարդ տարիներին ապրել ու էներգիան ու ցանկությունն այնքան մեծ է, որ այդ ինչ որ անում ես հաճույքով ես անում, չես մտածում, որ դա բեռ է ու ոնց պիտի անեմ։ Հետո ես ասում եմ ինձ համար շատ կարևոր հնարան ա եղել իմ մասնագիտությունը, որով ես զբաղվել եմ, որտեղ ես սիրով եմ զբաղվում։ Դա ինձ լիքը էներգիա էր տալիս, ուրիշ բաներով անհենց այդ պատասխանատվության բեռներ։ Կոնկրետ этап չեմ կարող նշել, երբ հասկացա, որ կարողանում եմ լուծել, չեմ կարող ֆիքսել։ Դա ինքնաբերաբար եկել է, բայց ամենակարևորը, որ այդ դժվար ժամանակները չեմ մոռացել երբեք։ Չեմ մոռացել ոչ թե ընկճվելու կամ թևաթափ կամ թերարժեքության զգացում ունենալու, այլ ամեն անգամ վայ եղածս, ամեն օրվա ունեցածս գնահատելու համար ու խոսքը բոլորովին նյութականի մասին չի խոսքը, այլ այն մարդիկ, ովքեր քեզ շրջապատում են, քո հարազատները, քո գործը, քո կյանքը առասարակ, սկսում ես ավելի արժևորել, ավելի գնահատել, դա ուժ է տալիս հաջորդ օրվա համար։
Հիմա երբ տարբեր հոլովակներ ենք նայում, թե ինչի մասին են երազում հիմա երեխաները, Դուբայ, iPhone, շատ նյութական երազանքներ են նշում ու հաճախ համեմատական են տանում 90-ականների, 80-ականների երեխաների հետ, որոնք երազում էին, չգիտեմ, թռիչք, տիեզերք, խաղաղություն, առողջություն, այսինքն ամեն դեպքում երազանքների ֆորմատը շատ է փոխվել։ Ինչի մասին էր երազում Բաբկենը, որը այս բակերում խաղում էր։ Երազանք դժվարանամ ձևակերպել, բայց թատրոնը ուրիշ ֆորմաներով միշտ ինձ հետաքրքիր եղել է։ Հանրության առաջ ներկայանալը միշտ ինձ հետաքրքիր է եղել, գաղտնի սիրո նման մեջս եղել է ու այդքան տեղեր գնալուց հետո արվեստի, սպորտի ճյուղեր փորձելուց հետո, երբ որ հայտնվեցի առասպել դեպրաթատրոնում, հասկացա, որ այդտեղ ինձ ամենալրիվն եմ զգում։ Ու կյանքն էլ ցույց տվեց, որ հայտնվեցի այնտեղ, որտեղ ուզում էի ամենաշատը լինել ու մնացի։ Մի քիչ ավելի մեծ տարիքում արդեն երազում էի իմ տուն ունենալ, ես տուն ունենայի, որ Վարձով չապրեինք։ Իսկ մնացած առումով այդպես ընդգծված երազանք չի եղել, որովհետև ասում եմ, իմ մինիմալը իմ կյանքի բավարարված եղել է, ընտանիքս լիարժեք է եղել ու մտածում էի, որ ինչի պակասությունն էլ որ կա, դե բոլորն էլ ունեն այդ դրա պակասությունը։ Գուցե ինչ-որ այդպես անցողիկ երազանքներ ունեցել, բայց գլոբալ իմաստ չեմ հիշում իսկապես։ Ես միշտ մտածել եմ, որ ծնողներս միշտ իմ հետ պիտի լինեն, որ բոլորը առողջ պիտի լինեն, ես իմ Պիտի թե ցանկալի է։ Չէ, ես գիտեի, որ ցանկալին այն ժամանակ է, երբ որ հասկանում ես, որ դա մի օր կարող է չլինի, բայց այդ տարիքում դու չես հասկանում, որ դա ժամանակավոր է։ Ասում եմ, չէ, անմահի պես ենք ապրում։ Չգիտես, դա միշտ այդպես պիտի լինի, միշտ ամեն առավոտ պիտի անհոգ արթնանաս, միշտ ամեն ինչ կարգին պիտի լինի։ Հետո ես հասկանում, որ այդ ամեն ինչը ժամանակավոր է ու ավելի պարգև է։ Բաբկեն, ձեր գործունեության ամենաբեղուն շրջանը ձեր գնահատմամբ ո՞րն է եղել։ Ըստ իմը դեռ առջևում։ Չգիտեմ, ես այդպես ամփոփելու ցանկություն հիմա չունեմ, ճիշտ ասած։ Դեռ ժամանակ կրնի ընդհանրում այդպես նստել ամփոփել, որն էր բեղուն շրջանը, որն էր ցախողման շրջանը, որն էր իզուր կորցրած ժամանակ, ընդհանրենք։ Ամեն դեպքում կան նախագծեր, որոնք վստահ եմ, որ առանձին ոգևորությամբ եք հիշում, հիշատակում, որոնք են եղել դրանք։ Անպայման կան եւ ֆիլմեր եւ ներկայացումներ, որոնք շրջադարձային են իմ կյանքում, ու շատ եմ գնահատում դրանք։ Այն ինչ որ խաղացել են, բոլորը իրենց տեղն ունեն, բայց կան նախագծեր, որոնք շատ էական են փոխել ինձ, ընդհանրենք Գյումրու թատրոնում Երջանկայի շատակ Նիկոլայ Ծատուրյանի բեմադրած հրաշելուսնի վրա ներկայացումը, որը շատ փոխեց ինձ, շատ ուրիշ ազդեցություն ունեցավ, որ իմ մասնագիտական ընթացքի մեջ շատ մեծ հետք թողեց, որ ամբողջ կյանքի համար է։ Ֆիլմերից կյանքոկռի ֆիլմներ, որ նկարահանվեցինք, շատ էլի կարևոր հանգրվան է իմ համար, ու շատ սիրում եմ։ Էլի գործեր կան, ուղղակի հիմա պես առաջի անգամ ես ինչ-որ բան առանձնացնում, ճիշտ ասած։ Որտեղ հիմա առանձնացնում մտածում եմ մյուսները անկարևոր են, չէ, այդպես չի։ Ուղղակի հետք է թողել մեջս, ու դες ջերմությամբ եմ հիշում, ու շատ ուրախ եմ, որ այդ առիթը ունեցել եմ, ու բոլորին մաղթում եմ, որ իրենք ունենան իրենց կյանքում այդպիսի նախագծեր, որ իրենց համար դրական իմաստով շրջադարձային կլինի։ Շրջադարձային քո ներսի համար, քո մասնագիտական ինքնագիտակցության համար, վերաժողովելու համար, մոտեցումների փոփոխությունների համար, մի խոսքով ինքը մի դպրոց է ահագին, մի ներկայացումն էլ կարող է դպրոց լինել, մի ֆիլմն էլ կարող է դպրոց լինել։ Ու էլի բազում նախագծեր կան, որոնք սիրով եմ աշխատել։ Նախագծերի կյանքը դերասանի համար բաժանվում է երկու փուլի, հա։ Երբ նախագծում նկարահանվում եք եւ արդեն երբ տեսնում եք ավարտուն նախագիծը, հենց նկարահանման ընթացքում դուք արդեն հասկանում եք ձեզ ինչ է սպասվում, թե երբեմն էկրանին նայելիս անակնկալի եք գալիս։ Տեսեք, ձեր նշած երկու դեպքն էլ պատահում է։ Պատահում է, որ եւ նախագծի ընթացքում ես հասկանում, պատահում է նաեւ, որ նախագծի ընթացքում քեզ թվում է թե հասկացել ես, բայց չես հասկացել, բարձում է, որովհետեւ ուրիշ բան է ստացվում։
Նաև ակնկալիքները տեն ուրիշ լինում, էկրանին ուրիշ բան տեսնել, տեսնում ես լրիվ ուրիշ բան, եւ դրական իմաստով, եւ գուցե բացասական իմաստով։ Ցավոք սրտի։ Բայց նախագծերի դեպքում դա օրինաչափ է, երբեք էլ չես կարող ելքը կանխորոշել ինչ դառնալ, ինչա դառնալ վերջում, ինչ պրոդուկտ է դառնալու եւ ներկայացումը եւ ֆիլմը երբեք չգիտես։ Սցենարը կհավանես, պիեսը կհավանես, դերասանական կազմը կհավանես, ռեժիսորը ինքը վստահես, կհավատաս, կնետվես աշխատանքի մեջ, բայց վերջում երբեք չգիտես ինչ է դառնալու։ Ուրիշ բան, որ ուզում ես, քեզնից կախված ամեն ինչ անում ես, որ լավ լինի, բայց արդյունքը միշտ չի, որ քո պատկերացրածի պես է։ Շիզոֆրենիա, անձի սահմանային խախտում, տագնապային խանգարումներ։ Նենց ենք անում, որ հիվանդները մտածեն, որ մենք իրանց հիվանդի պես չենք վերաբերվում։ Բայց ինձ պիտի օգնես։ Մարդը որ մեքենա հետակ ես գցել աղջիկ ունի։ Աղջիկը լրագրող է։ Դե դու չես ուզում կտրվես իրականությունից, իսկ ես ուզում եմ։ Հերդ ուզում է քեզ օգնի։ Հերդ չի կարա ինձ օգնի։ Քո պատկերացումներում երեխան խնդիր է։ Կարող է դու ես գժվել։ Նրան փակել ապես։ Ես մեղավոր եմ շատ։ Որ քեզ երեխա այդտեղ դրեցի։ Որ քեզ բռնի ինչ ես անում։ Դուք ուղղակի ձեր տղային եք պաշտպանում։ Անտանելի ակարոտել մեկ կիլոմ չես հիշում։ Արչևում ձեզ պրեմիերա է սպասվում, Ճերմակ-Շապիկը ֆիլմը էկրան կբարձրանա, որտեղ եթե ես չեմ սխալվում, նաև որոշակի կերպարային փոփոխություններ եք ունեցել։ Ինչը ձեզ գրավեց այս նախագծում։ Պատմությունը ճիշտ ասած եւ թեման ինչի մասին խոսվում էր, եւ ուզեցի այս պատմության մեջ լինել, որովհետեւ հիմա այդպես ամեն ինչով չի որ միանգամից ոգևորվում ես, հիմա ես աշխատում եմ լինել նախագծերի մեջ, որոնց նյութը ինձ հետաքրքիր է։ Նախընտրություններ չունեմ, ճիշտ ասած, եթե հարցնեք չեմ կարող ասել այս թեմայով կուզեի, այն թեմայով կուզեի, պիտի նյութը ինձ հետաքրքրի։ Ես պիտի ուզենամ լսեմ, հասկանամ, հետո ինչ է, արժի այս մասին խոսել։ Պիտի գրավի, եթե գրավեց ու մյուս հանգամանքներն էլ այդպես հարմար դասավորվեցին, ուրեմն ես կլինեմ այդ նախագծում, եթե չէ։ Այս դեպքում ինձ դուր եկավ նյութը, Ոյ ոչ հիմա որ նայում եմ ամեն ինչից դուր է եկել ու գրավել այդպես կոմպրոմիսի տեղ չեմ ունեցել ինչքան հիշում եմ։ Իսկ հաճախ եք կոմպրոմիսների գնում։ Չէ, ճիշտ ասած։ Շատ դժվարությամբ ու շուշ աշխատում եմ չգնալ։ Որովհետև դա ուղիղ համեմատական է որակին։ Եթե ուղիղ չէ, զգալի ազդեցություն ունի անպայման։ Իսկ ես այդ զգացողությունը, որը ամենադժվարն է Մարսում, որ դու կարող ես դա կանխել ու չկանխեցիր, ու դու գիտեիր կարող է այդպես լինի, բայց կոմպրոմիսի գնացիր ու եղավ են ինչ որ չէիր ուզում։ Դա ամենավատ զգացողությունն է, որ կարող ես ունենալ։ Բաբկեն, վերջին տարիներին ձեզ հետ կապված մի թեմա կա, որը շատ բուրոն եւ շատ քննարկվեց, դա առաջին ալիքում ձեր աշխատանքի դադարեցումն էր, որովհետեւ կան դեպքեր, որոնք ուղիղ ասոցացվում են առաջին ալիքի հետ։ Կան մարդիկ, որոնք նաև ձևավորում էին առաջին ալիքի որոշակի մշակույթը ու ձեր հեռացումը հեռուստաալիքից շատ մեծ աղմուկ բարձրացրեց, նախ որովհետև առաջին արձագանքը այն էր, որ դա եղել է ձեր գրառման ֆոնին։ Սկզբում իհարկե այդ տեղեկությունները հերկվեցին, բայց հետո մնաց փաստ, որ դուք դադարեցիք առաջին ալիքում լինել։ Ինչ տեղի ունեցավ, ինչու դուք դադարեցիք մասը լինել առաջին ալիքի։ Տեսեք, այս մասին առաջ անգամ խոսում իրականում։ Դե ֆակտո ես շում դադարել առաջին ալիքում լինելուց, մինչև այսօր էլ գնում եմ առաջին ալիք, գնում եմ կրկնօրինակումների։ Այլ հարց է, որ նախագծի առաջին եթերաշրջանից հետո որոշեցին, որ թույլողակ նախագծի մասն է խոսքը, երկրորդ եթերաշրջանում ես պիտի չլինեմ։
Չնայած մինչև նախագծի մեկնարկը նման խոսակցություններ չկային եւ սպասում էին առաջին ընթացքի հաջողությունից կախված նաեւ շարունակել երկրորդը վերցնել թե չէ։ Եթե մեկ դա դադարեցվեց, երկրորդը նաեւ հաստիկ ունեի այնտեղ, այդ հաստիկը դադարեցվեց։ Կրկնակման բաժնի խմբագիր ադապտացնող հաստիկը դադարեցվեց։ Թե ինչի համար ես դա կարող եմ միայն գուշակել, որովհետեւ օֆիցիալ որևէ արձագանք, պատասխան, նկատառում չկա։ Մեծ հաշվով ինձ համար միևնույնն է, պատճառը ինչն էր։ Ես գիտեմ, որ պրոֆեսիոնալ իմաստով որևէ պատճառ չի եղել։ Իսկ եթե դա քաղաքական է կամ եթե ուրիշ այլ պատճառով է, ուրեմն իրենց մտածելիքն է, ոչ թե իմ, ի վերջո։ Եթե քաղաքական է, առավել ևս։ Որովհետև եթե քաղաքական է, այս երկրում իշխանությունը իրավունք չունի խոսել խոսքի ազատությունից։ Եթե իմ արտահայտությունների համար է, իրենց խնդիրը իմը չի։ Ես պետք է հարմար գտայելի կարտահայտվեմ։ Ինձ պիտի այդ հաստիկները կամ նախագծերը չկաշկանդեն որևէ կերպ։ Չեմ ուզում, որ այդպես լինի։ Երևի ճիշտ կլինես հարցը մյուս կողմին տալ, թող իրենք բարձաբանեն, չնայած մոտավորապես պատկերացնում ինչ բարձաբանումներ կարող են լինել։ Դե բարձաբանումները որպես այդպեսին առաջին փուլում էլ եղան, որ Պապկեն Չոբանյանի հետ համագործակցությունը չի դադարեցվել, բայց փաստացի մարդիկ տեսան, որ երկրորդ եթերաշրջանում թույլուղակը վարում էր Անիտա Հախվերդյանը, այսինքն մենք տեսնում ենք բարձաբանումներ եւ հետո տեսնում ենք ճիշտ հակառակ իրավիճակը, դրա համար բարձաբանումները երբեմն էլ մարդիկ առանձնապես նշանակություն չեն տալիս այդ բարձաբանումներին, որովհետև հետո տեսնում են դրա հակասությունը, բայց հետաքրքիր է, հա, արտիստի հետ ինչպես է կատարվում պայմանագրի խզումը, եթե ձեզ հետ ուղիղ չի քննարկվել, թե ինչ պատճառով է խզվում պայմանագիրը, ինչ են արել, ուղղակի հրավիրել են հեռուստաալիք եւ ասել են, որ մենք այսուհետև չենք աշխատելու ձեզ հետ։ Եթե ես հարցնեի, ինչի չեք շարունակում, գուցե ինչ որ տես լողոզված պատասխան ստանայի, բայց ես չեմ հարցնում։ Եթե գտել եք որ պետք չուրեմ, պետք չի։ Բայց ձեզ ինչպես են ասել, որ դադարեցվում է ձեր համագործակցությունը։ Նախից ասեմ, որ դադար է հիմա։ Հետո նոր իմանում եմ, որ պիտի ուրիշ մարդ լինի։ Իսկ որպես խմբագիր։ Որպես խմբագիրը ասեցին, որ դրա այդ հաստիկի կարիք չկա։ Բոլորը նույն շրջանում։ Այո։ Շրջանում 1-2 ամիս տարբերությամբ գուցե այդպես։ Դա ինձ համար նորմալ է, ես չեմ նեղվել, ստրես չեմ տանում, եթե մտածելու բան կա, ուրեմն իմ հակառակ կողմում ունի մտածելու բան, ես չունեմ բացարձակ։ Իսկ աշխատանքային առումով դուք առաջին ալիքում ձեր աշխատանքի պակասը զգում եք, թե ոչ։ Դե ոնց կարելի է չզգալ։ Ծավալի տարբերություն կար։ Իմ զբաղվածությունը ժամերի իմաստով էլ թեկուզ հաշվեք շատ էական էր։ Հետո շատ ավելի քիչ։ Բաբկեն, իսկ այն ավելի ազատ ժամանակը, որը հայտնվեց ձեր կյանքում, ինչպես սկսեցիք օգտագործել։ Փորձում եմ լրացնել բաց թողածս, ճիշտ է շատ հարցերում ուշացած ենթադրենք երեխաներից այդ ժամանակ անցկացնել, բայց արդեն նրանք այդ տարիքում չեն, որ շատ կարիք կար գուցե, փոքր ժամանակ ավելի շատ էր պետք։ Բայց այն ինչ որ բաց եմ թողել, արդեն բաց եմ թողել։ Մի քիչ ինձնով զբաղվել գուցե, առողջությամբ զբաղվել, ընտանիքի հետ շփվել, ընկերների հետ գուցե շփվել, կամ պարզապես հանգստանալ ինչ որ այդքան ժամանակ երազում էի։ Ամենակարևորը հաշտեմ ես ամեն ինչի հետ, չեմ ասում ինչի սենց եղավ։ Ուրեմն սենց պիտի լինի, նորմալ է։ Ուրեմն այսպես է պետք։ Ներվ չի գալիս մեջից։ Երեխաների հետ շփման բացի մասին խոսեցիք, այն տարիներին, երբ շատ աշխատում էիք ու փորձում էիք իրենց ամեն ինչով ապահովել։ Այստեղ ճշմարտություն գտնելը այնքան բարդ է, մի կողմից ծնողը ուզում է ամեն ինչով ապահովել երեխային, մյուս կողմից երբեմն տարական շփումները եւ զբոսանքները երեխայի հետ գուցե ավելին արժեն։ Դուք այստեղ ճշմարտություն գտել եք եւ ունեք։ Ճշմարտությունն է, որ ես կարող էի գուցե այդ եղած ժամանակն էլ որ հանգստանում էի, գուցե պիտի մի քիչ էլ ինձ տանջեի, երեխեք հետ շփվեի պարտադիր, չնայած որ քիչ էր այդ ժամանակը։ Ճշմարտությունն է, որ վարվել եմ այդ պահին այնպես, ինչպես ճիշտ եմ համարել։ Եթե այս տարիքում լինեի ու երեխեքս այդքան լինեին, հաստատ այդպես չէի վարվի, հաստատ։ Մի քիչ կաշխատեի, բայց ավելի շատ կշփվեի իրենց հետ։
ու այն ձեր ասած ձերքը բռնած փողոցում ման գալով անպայման չի խաղեր կամ գնալ որևէ սիրուն փոփուշ տեղի շոր դիսլեյն այդ տես չզվարճացնես, պարտադիր չի երեխային զվարճացնես։ Սուտ ներկա լինես, որ իրար շփվեք, խոսեք։ Ինքը պատմի դու լսես, ինքը հարցեր տա դու պատասխանես, դու հարցեր տաս ինքը պատասխանի։ Ժամանակ անցկացնես, քո ներկայությունը իրական լինի, ոչ թե միջնորդավորված շորի, հագուստի կամ սնունդի կամ չգիտեմ ինչի տեսքով։ Ձեր փոքր տղան հետաքրքրված էր ձեր ճանապարհով եւ հիմա արդեն երբ ավելի ուղենշվում է իր ճանապարհը, ինչ ուղղություն է ընտրել։ Դերասանական։ Ну, ընտրությունը հիմա դա է, բայց թե հետո ինչ կլինի, ես չգիտեմ։ Կանցնի այդ ճանապարհը, թե ճանապարհի կեսից ուրիշ կողմ կգնա, վստահ չեմ, բայց հիմա ընտրությունը տեղականելու ես չեմ խանգարում ես դեմ չեմ։ Իսկ ձեր ծնողական ցանկությունը այն էր, որ դերասանական ճանապարհով գնա, թե չէ։ Անկեղծ ասած ես երբևէ որևէ մասնագիտության մեջ ոչ մեկին չեմ պատկերացրել, բայց ինձ համար շատ կարևոր է եղել, որ ինչով էլ զբաղվելիս իրեն սիրելով զբաղվեն, իրեն սիրած գործ լինի։ Ու ես ձգտել եմ ոնց որ իմ ծնողները ինձ չեն խանգարել ընտրություն կատարելիս կամ իրենց ընտրությունը չեն պարտադրել, նույն կերպ փորձում եմ ես վարվել, որ իրենց ցանկացած ընտրությունը հարգեմ, ու եթե խորհրդի կարիք ունեն կարողանամ տալ, բայց չեմ ողորթել երբեք։ Իսկ ճանապարհ հարթելու հարցում օգտակար լինում եք։ Չէ, փորձում եմ չլինել, որովհետև ինչքան պիտի հարթես ճանապարհում ամբողջ կյանքի ընթացքում հավերժ չես, միշտ ճանապարհ հարթես, բա մի օր պիտի սկսեն իրենք իրենց ճանապարհը հարթել։ Ի վերջո իմ ճանապարհով է հարթել։ Իրենք էլ դրանց ճանապարհով պիտի հարթեն։ Գյուղերով, քաղաքներով, ավելի կոնկրետ մարզերով շրջելը ինձ համար շատ կարևոր էր, որովհետև կյանքը միայն Երևանում չի կենտրոնացած, այսինքն գոնե պիտի այդպես լինի, բայց հիմնականում երազանքների իրականացումը, եթե դրանք կապված չեն լոկալ ցանկությունների հետ, միշտ մեզ տանում է Երևան։ Երբ դուք տեղափոխվեցիք Երևան, ձեզ ինչպես տրվեց կյանքը եւ փոփոխությունը։ Անակնկալներով իմ պատկերացրածի պես շատ բան չեղավ, իհարկե, ինչը լավ է, որ չեղավ։ Դժվարություններով, բայց էլի հաղթարելի է, ես էլի պիտի կրկնեմ, իմ ցանկությունն ու նպատակը այնքան մեծ էր, այնքան կարևոր, որ այդ ճանապարհին պատահած բաները հիմա այդպես չեմ էլ ֆիքսում, որ նման բաներ տեղի ունեցել, այդպես դժվարություններ են եղել։ Ես գիտեմ բնական է դա պիտի այդպես էլ լինի, պետք է հաղթարեն գնանք առաջ։ Տեղափոխվելուց հետո եթե ուսանողության շրջանի մասին չենք խոսում, արդեն Երևանը ինձ ծանոթ էր, հարազատ էր, որտեղ կյանքիս մի շատ կարևոր հատված, թեկուզ 4 տարի ես այնտեղ եմ անցկացրել, ու դա շատ կարևոր հենարան էր գնալու համար։ Բայց ուրիշ բան է, որ որպես ուսանող ես այդ քաղաքում, ուրիշ բան է, որ արդեն գնում ես որպես ոչ ուսանող։ Մարտահրավերները ուրիշ են, հեռանկարները ավելի երկար են, մարտահրավերներն էլ ուրիշ լուծումներ են պահանջում։ Բայց քանի որ գիտես ուր ես գնացելու ինչի համար, թևաթափ չես դնում, մտածում ես խնդիրները լուծելու մասին։ Մեր արմատները մեր ինքնությունն են ձևավորում, այս առումով Գյումրին ինչպես ձեզ որպես տեսակ ձևավորեց։ Երևի ամենակիչը դրա մասին ես կարող եմ խոսել, որովհետև ես այդ ամեն ինչի կրողն եմ։ Ու ինձ իրական դժվար է կողքից նայել ու հասկանալ, թե ինչպեսին կլինեի ես, եթե ուրիշ քաղաքում կամ ուրիշ մարզում ծոված ունեցած լինեի։ Հումորով չեմ փայլում առանձնապես։ Չգիտեմ, գյումրեցուն հատուկ ինչ կա իմ մեջ, ես չգիտեմ։ Երբեմն մենք կռիվ ենք ունենում օրինակ հայի տեսակի հետ, մեր տեսակի հետ, բայց երբ մի քիչ ավելի մեծանում ես, հասկանում ես, որ երբ դու դառնում ես մի փոքր ավելի ներդաշնակ ինքդ քեզ հետ, ընդունում ես նաև քո ազգությունը, քո տեսակը, քո ինքնությունը եւ կռիվ չես ունենում քո ինքնության հետ։ Դուք միշտ այսպես արմատներին կպած եք եղել, թե նաև հասունանալու հետ սկսեցիք ավելի կարևորել արմատները։ Արմատներին կպած եղել եմ ապայման, ասեմ ավելին հենված եմ եղել, որովհետև ավելի լավ է ծանոթ ջրափոսում լինել, քան անծանոթ դրախտում։
եթե այդպես համեմատել ունենք, դա բնաստ է, որ ուզում ես նախանվել քո արմատների վրա, լավ է, վատ է, գոնե քոնն է, գիտես ինչի այդ գործ ունես։ Հետո մի պահ, որ ակամա փորձում ես հեռանալ, նոր դրա արժեքը գիտակցում ես։ Ես արմատները ոչ գերագնահատում եմ, ոչ էլ թերագնահատում եմ, ես սիրում եմ դրանք։ Իր բոլոր առանձնահատկություններով, իր բոլոր պակասություններով, գուցե թերություններով հանդերձ, բայց սիրում եմ ու փորձում եմ ճանաչել դրանք, որովհետև դա մեր ինքնության հիմքն է։ Իմ որպես անհատ եւ որպես ազգի ներկայացուցիչ։ Ազգի իմաստով էլ ես փորձում եմ ոչ գերագնահատել, ոչ թերագնահատել։ Պետք է ճանաչել ուղղակի։ Ճանաչել ու եթե թերություններ ես տեսնում, որոնք ուղղելի են, քո մասով գոնե դրանց կրողը չի լինես։ Եթե արժանինքներ ես տեսնում, այ դրանց կրողը եղի, դրանց տարածող եղի, դա հանրայնացնելու նպաստի, բայց ոչ ի համեմատություն եւ ի վնաս այլ ազգերի։ Ճանաչելը ձեզ ինչպես տրվեց։ Դա տարիների հետ է, բայց մի շատ կարևոր անկյունակար դրվեց հենց Առասպել դպրոթաթատրոնում, որտեղ ես գնում եմ, որտեղ ինքը դպրոթաթատրոն ինքը դպրոց թատրոն էր, որտեղ երգչակայի շատակ Աննա Պետրոսյանը ֆանտաստիկ գործ արեց երեխաներին, մեզ 11-12 տարեկան սկսեց ծանոթացնել հայոց պատմությանը ու այնպիսի անցքերի մասին խոսեց, որոնք այդ խորհրդային տարիների դասագրքերում չկա, հիմա էլ չկա։ Այնպիսի ազգին այնպիսի տեսանկյունից ներկայացրեց ու պատմեց ու այնպիսի սիրով, որը եւ պատկառանք առաջացրեց եւ ակնածանք, գուցե նաեւ ինչ-որ տեղ հպարտություն, որը փարկասո շատ արագ անցնում է զգացողությունը, այլ պատասխանատվություն է գալիս, թե դու որտեղից ես գալիս, ինչ ազգի ներկայացուցիչ ես, ինչերի միջով ես անցել, ինչ սխալներ ես թույլ տվել, բաներ, որոնք ես դպրոցում երբեք չէի անցնում։ Հայոց լեզվի նկատմամբ սիրո ակունքները Աննա Պետրոսյանը դրելու ես այդ օրվանից եմ սիրում մեր լեզուն։ Շատ եմ սիրում մեր հայոց լեզուն, որովհետև ինքը շատ հարուստ, հրաշալի լեզու է։ Ու ինչքան հասկանում ես, ինչքան հարուստ է, այնքան քեզ պարտավորված ես զգում ավելի պահելու փայփայել այդ լեզուն ու ինչքան հնարավոր շատ օգտագործում այդ լեզուն։ Ոչ ի վնաս մյուս լեզուները, ես երբեք չեմ ասում մյուս լեզուները վատն են, բայց մերը լավն է։ Շատ լավն է, ու ես սիրում եմ, այո։ Մեր պատմության անցքերի մասին շատ բան սովորեցրել։ Իմ ճանաչողության process-ը սկսվեց այդտեղից։ Առաջնահերթությունների սկիզբը դրվեց այդտեղից։ Ինչի համար ես շատ շնորհակալ եմ ու միշտ երախտապարտ եմ։ Այս ապակիները ինչքան են ջարդել ես տան։ Խաղալուց։ Այս պատը ոչքից դիմացն է, այսպես ընկերս ջամփին փոքել էր։ Իրականում այդ ավերածությունները, չգիտեմ մենք ոնց ենք այդ ամեն ինչից հետո վերականգնվել, բայց դա էլ մեր ուժի մասն է։ Այդ կյանքի մի մաս է դառնում։ Անբաժան գուցե ցավոտ, բայց այդպես է։ Դու հենց հասկանում ես, որ ընտրելու հնարավորություն չունեիր, սկսում ես դրան ուրիշ կողմից նայել, էլի։ Հեշտ սովորեցիք ուղղակի փոխել ձեր հայացքը կյանքի հանդեպ, ոչ թե կռիվ տալ դրա հետ։ Ես սովորեցի դրա հետ ապրել։ Ոչ թե պայքարել դրա դեմ, մոռանալ կամ հաղթահարել, ես սովորեցի դրա հետ ապրել։ Բայց ամբողջ ընթացքում նպատակներն են ինձ ուղղորդել, միշտ նպատակ եմ ունեցել ինչ-որ բանի հասնելու այդ ճանապարհին, դրանք իմ հետ եղել են։ Գուցե նաև օգնել են ակամա, բայց չեն խանգարել հաստատ։ Բայց կռիվ տալուց հետո սովորեցիք ապրել դրա հետ, թե ինչ որ շրջան հաստատ կռիվ տալիս ես, բայց ինձ հասկանում ես, որ բան չես կարողանում փոխել, սովորում ես ապրել։ Ձեր կյանքը այնպես չէ, որ լիարժեք առանց զրկանքների է անցել, բայց դուք որպես կանոն միշտ այդ շնորհակալությամբ եք խոսում ամեն ինչի մասին եւ չեն լինում այդ պահանջները, թևաթափությունը, որ այ ինչ որ շրջան ինձ շատ բարդ տրվեց։ Դուք ունեցել եք շրջաններ, երբ ամեն դեպքում թևաթափ եղած եք եղել, թե չէ։ Շրջան դժվարանամ ասել, պահեր անպայման եղել են, բայց եթե շրջան լիներ ֆիքսեի, շրջան չի եղել, գուցե մի շատ կարճ էտապ փուճուր, բայց անպայման եղել են ու լավ է որ եղել են, որովհետև դրանք էլի առիթ էին ու հնարավորություն էին կանգ առնելու ուսումնասիրել, թե ինչ է կատարում, ինչի համար ասենց։ Կամ գուցե լավ է որ այսպես է, կամ ես ինչ եմ արել, որ այսպես եղավ։ Մի խոսքով դրանք անհրաժեշտ շրջաններ են, բայց
գլոբալ իմաստով այդպես թևաթափ լինելու առիթ չեմ ունեցել, որովհետև միշտ մի բան ինձ առաջ եմ աղել։ Գուցե երիտասարդությունից։ Այդ պահերին ձեր կինը որքանով էր կարողանում ձեզ ճիշտ ուժ տալ ու ինչքանով եք իրեն ձեր թիկունքը համարում։ Միշտ դժվար է գնահատել, որովհետև ցանկացած պահի ես իմ թիկունքում լինելը իր զգացել եմ եւ տարբեր կերպ։ Իհարկե տարիների ընթացքում ինքն էլ սովորել է թիկունքում լինելը, մատուցել գուցե լավագույն բառը չէ, բայց դա էլ է փոփոխության ենթարկվել։ Հաճախ իր լռությամբ, հաճախ աջակցության խոսքերով, հաճախ հասկանալով, հաճախ ներելով, հաճախ ոգևորելով, բայց անպայման այդ մենակացնելիք ճանապարհ չէր։ Ամեն դեպքում այն շրջանից սկսած, երբ ինքը իմ կյանքում կա, ես դա մշտապես զգացել եմ։ Այդ աջակցությունը ու դա շատ կարևոր հնարան է։ Դուք ավելի շատ խոսում եք իր հետ, թե գերադասում եք լռել, բայց նա ձեր լռությունն էլ հասկանում է։ Ըստ անհրաժեշտության, ճիշտ ասած։ Այդ իմաստով ես բավական ազատ եմ, երբ կարիք է եղել խոսել եմ, երբ չէ լռել եմ։ Բայց երկուսն էլ հավասար adekvat են ընկալվել ու ընկալվում, փառք Աստծո։ Այսինքն գիտի, որ եթե լռում եմ, ուրեմն պետք է լռել, չեմ բզբզում անդադ հարցնել, ինչ է եղել, չէ, ոնց է, եթե որտեվ գիտի, որ ժամանակ եկավ, ես կխոսեմ։ Խոսելուց էլ սովորում եմ լռել ու հետո արդեն փորձել աջակցել, ճիշտ արձագանքել։ Դա էլ դրա համար էլ է ժամանակ պետք է միանգամից չի լինում։ Բայց մի կարևոր կետ կար, որ մենք հենց սկզբից պայմանավորվեցինք, գոնե ես առաջարկեցի, որ ինչ էլ լինի, մենք պիտի խոսենք այդ մասին, որ հետո չկուտակվի, ինքը չդառնա մեծ ձնահյուս։ Ու դա փաստորեն լավ ճանապարհ էր, դու իրեն այլոք արդարացնում ես։ Մանկության տարիների մասին խոսելիս դուք նշեցիք, թե որքան կարևոր էին ձեր ծնողների հարաբերությունները, որոնք ունեցել եք ձեր աչքի առաջ։ Ինչքանով հենց այդ մոդելով դուք ստեղծեցիք ձեր ընտանիքը։ Կդժվարանամ գնահատական տալ հստակ, որտեվ իմ ծնողներին ես նայում եմ երեխայի աչքերով, հիմա իմ դեպքում դժվարանամ իմ երեխեքի աչքերով նայեմ, բայց հիմքն ու մոտեցումը ենթադրում եմ նույնն է, սկզբունքները, գոնե որոնք ինձ ոգևորել են ու արժեք եմ համարել, ես ակամա դրանց կրողն եմ։ Տրադիցիաների իմաստով էլ նույնիսկ ամեն դեպքում ես այդպես բան չեմ ունեցել, որ այսպես ա եղել մեր տանը, իմ ընտանիքում նման բան պետք չի լինի, չէ, այդպեսի սկզբունքային տարբերություններ չկա։ Հակառակ եթե ինչ-որ լավ բաներ կա, գուցե ես իմ անհատականությունից, կնոջ անհատականությունից, երեխեքի անհատականությունից ելնելով զարգացրել ու մերն ենք դարձրել այդպես։ Դա process է, էլի, այդպես չի, որ իմ ծնողներս այսպես են եղել, ես է պարտադիր այդպես պիտի լինեմ։ Մի կարևոր բան կա, որ եթե դա ամեն ինչ սիրով է արվում, ուրեմն ձերն էլ ուրիշ կերպ կլինի, բայց կարևոր էլի սիրով լինի։ Էլի երջանիկ լինեն, էլի խաղաղություն լինի ընտանիքում։ Երկար կյանք ունեցող ընտանիքները այսօր ցավոք ավելի հազվադեպ հանդիպող երևույթ են դարձել, որովհետև մեծ մասամբ չեն կարողանում անցնել հաջողությունների եւ անհաջողությունների միջով միասին ձեռք-ձեռքի բռնած։ Դժվարությունները չեն կարողանում հաղթահարել, ուրախությունները եւս չեն կարողանում հաղթահարել ու ինչ որ պահի ճանապարհ են բռնում առանձնանալու։ Այ ո՞րն է ըստ ձեզ այսօր ամուր ու երկարատև կայուն ընտանիք ունենալու գաղտնիքը։ Միշտ սերն է եղել ու սերն է։ Բայց նաև հավատ ունենալն է շատ օգնում։ Օրինակ շատ կարևոր հանգրվանի իմ կյանքում հայտնվեց հավատը, ես եկա հավատին ու դա շատ հարցեր տեղի գցեց, որովհետև առանց դրա ես չգիտեմ մենք ոնց կշարունակեինք։ Ոչ թե որ կրիզիս էր, այլ ես չգիտեմ արդյոք մեր որդեգրած այդ մարդկային սկզբունքները այդպես երկարակյաց կլինեին, որովհետև հավատի գալուց հետո արդեն շատ ավելի տեսա որ խնդիրներ պակասեցին, որ 3 խնդիր էին, այսօր արդեն դրանք խնդիր չեն։ Օրինակ հարաբերությունների իմաստով, առասարակ ընտանիքում ինչեր կարող է լինել, ընտանիքը ինչ մարտահրավերներ կարող է ունենալ։ Հավատից հետո հասկացա, օրինակ լիքը հարցեր մենք դադարեցինք ճանալ լուծել, հասկանալով որ դա մեր լուծելիքը չի։ Կամ երեխաների համար դադարեցինք չափից դուրս անհանգստանալ, մտածելով որ դա էլ է պետք վստահել Աստծուն։ Որտեվ մենք մեր երեխեքին ավելի շատ չենք սիրում, քան Աստված մեզ բոլորիս։
Եվ որ գալիս ես այդ գիտակցությունը, շատ հարցերում խաղաղվում ես ու ավելի ջանքեր չես ու ակամա սխալները չես գործում, որոնք գործում են ծնողները երեխաների հետ հարաբերվելիս շփվելիս։ Որոնք են այդ սխալները։ Սովորաբար ո՞րն է խնդիրը, որ ծնողները միշտ ինչ որ բաներ են արգելում կամ փորձում ուղղորդել կամ սովորացնել, բացատրել, մեծ հաշվով էլի դա հանուն երեխայի է, չէ, որ իր ապագայի իմաստով, կենցաղի իմաստով, չգիտեմ, մասնագիտության ընտրության հարցով հազար հարց կա, որ երբ երեխան կարիք ունի ծնողի ուղղորդելու։ Այդ ժամանակ դու այդ հավատի ֆիլտրով որ անցկացնում ես, լիքը բաներ սկսում ես չմիջամտել ուղակի թողնել, որտեղ բաներ կա, ընթաց կա, որ պետքա չմիջամտել, թողնես ինքը գա այդ գիտակցությանը, կամ այդ խնդիրը թողնես ինքը լուծի, փոխանակ սիրուց դրտված նետվես դու լուծելու։ Կամ իրավիճակ կա գուցե որ պետք չի խոսես, պետք է լռես, բայց դու խոսում ես, որովհետև չես համբերում, որովհետև սիրում ես։ Բայց պետք է բարձում է լավագույն վիճակը համբերելն էր։ Լուր մնալը, իրեն հավատալը, իրեն վստահելը, թողնել որ իր քիթը տրորվի, որովհետև երեք ասել ես, առաջ օրն ասել ես, մի տարի առաջ ասել ես, չի լսել, պետք է ուրեմն թողնել, որ դա շատ անհատական է, բայց մոտեցումը կարևոր է վստահես քո երեխաներին, ոնց որ քո կյանքն ես վստահում, այդպես էլ քո երեխաներին վստահես ասում։ Բարև ձեզ։ Չդեմ տեղը բերեցի։ Հա, աշոտ ախպերից։ Ապրիս հացական, լավ է տեղը բերեց։ Լավ է, Աչքերդ տնն է, լավ, դու ո՞նց ես։ լավ շնորհակալություն։ Բաբկեն ասացիք այստեղ այնքան կռիվներ եմ արել, մի պահ տեսախցիկ անջատեցինք ու ինֆորմացիան տվեցիք։ Հա, դա չի լինում առանց կռվի, բայց այդ ժամանակվա կռիվները ավելի անմեղ էին ու գուցե նաև օգտակար ինչ-որ իմաստով, բայց նաև տղայի կյանքի անբաժան մասն է, էլի, որ կարողանում ես քեզ ճանաչել, աշխարհի կյանքի հետ հարաբերվել, այդ առաջի փոքրիկ դասերն են ու նաև քեզ գնահատելու հնարավորությունները։ Բայց մի կարևոր բան կար, որ վերջում մեկը պիտի հաշտվեինք ու վաղը նորից պիտի խաղայինք միասին։ Բակային տղայական կռիվները ձեզ այդ տարիքում բնորոշ էին, թե դրանք այդ մանկական կռիվներն էին։ Չէ, ես այդպես կռվազան չեմ եղել, բայց առիթ որ եղել է կռվել եմ։ Նահանջողել չեք եղել։ Հա, այդպես կարող եմ ասել, երևի ինչքան որ հիշում եմ։ Դե հենց եղել է պահակռվի, պետք է կռվես, ոչ չես թողնել փախնես տուն։ Դե բանավանդ որ papan էլ ասել էր, լացելով տուն չգաս։ Ես էլ ամեն ինչ անում եմ, որ լացելով տուն չգնամ։ Բաբկեն իսկ առաջին սերը։ Ինձ էլ այցելել առաջին սերը, բայց շատ վաղուց էր արդեն որ կարողանամ մանրամասներ հիշել։ Ես շուտ էի սիրահարում։ Շուտ նկատի չունեմ ամիսը մեկ, բայց այդպես բաց էի սիրո համար, էլի, այդպես շուտ էի հրապուրվում։ Մինչև գտաք ձեր իսկական սիրուն։ Հա, բայց մինչև այդ աղագին մեծ ճամփորդություն կար, էլի, մինչև իրան հասնել։ Հումորով ասացիք շատ հաճախ էի սիրահարվում առաջ։ Ինչպես ձեր կինը կարողացավ հայտնվել ձեր կյանքում ու ձեր այդ հաճախ սիրահարվելը վերածվեց ուղղակի մի ամբողջական մեծ սիրո։ Չգիտեմ, իրան պիտի հարցնենք երևի։ Բայց ձեր կյանքում է հայտնվել։ Տեսեք, գուցե ես այն ժամանակ էի մտածում դա սեր է, եթե սեր լիներ երկար կյանք կունենար, ուրեմն դա հրապուրանք է եղել, տարվածություն է եղել, հմայվածություն է եղել, կիրք է եղել, ինչ ասես գուցե եղել է բացի սեր լինելուց, երևի։ Կամ ես պատրաստ չէի։ Ովքեր դիտել են իմ ու ձեր առաջին զրույցը, կիմանան, ովքեր չեն դիտել, չգիտեմ կիմանան թե չեն իմանա, որ դուք ամուսնացաք ձեր ուսանողուհու հետ։ Առաջին զգացողությունը սիրահարվածության ինչպես հասկացաք, որ սա սովորական ուսանող դասախոս հարաբերություն չէ, սա սիրահարվածություն է ու ես նախորդ անգամ համարձակություն չունեցա ձեզ այս հարցը տալու, այս անգամ հաշվի առնելով մեր տարիների արդեն ծանոթությունը, ես ինձ թույլ տամ հարցը տալ, եթե դեմ չեք պատասխանեք, ինչպես նաև առաջին քայլը արեցիք ձեր կնոջ հանդեպ, որովհետև ամեն դեպքում որոշակի սուբորդինացիա կար, որը խախտվում էր։ Հա, ինչ խոսք, լավագույն միջավայրը կամ ժամանակն ու հարաբերությունները չէր սիրո ծնունդի համար, բայց եղավ այդպես, որտեղ դա խնդիր կար ձեր ասած հարաբերությունների իմաստով, դասախոս ուսանող հարաբերությունների, որ պետք է նաև այդ մասով պայքարեիր, բայց այդ ժամանակ, երբ որ ես այդ հարցը տալու եմ, ես արդեն 30 տարեկան եմ, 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 30 տար
Բայց փաստորեն ինքը իսկական զգացմունք էր, որ թույլ տվեց խնդիրները նաև լուծել առանց անհանգստանալ։ Ճիշտ է, անհանգստացել եմ, բայց միևնույնն է ես պատրաստ էի գնալ մինչև վերջ, որ հասնեմ իմ ուզած վերջնակետին։ Իհարկե ընթացքում ինքը դժվար process էր։ Եթե ուսանող դասախոս հարաբերությունները չլինեին, գուցե հաստատալի կերպ կընթանար ամեն ինչ։ Բայց սա ոնց որ արհեստական մի բարդություն լիներ։ Չնայած մյուս կողմից էլ լավ կողմ կար, որ ամեն օր իմ աչքի առաջ էր։ Ամեն օր, բայց աչքիդ առաջ ու անհասանելի։ Եվ նաև պետք էր այդ օբյեկտիվությունը պահել ուսանողների հետ հարաբերություններում, գնահատական դասեր, բայց ինձ թվում է ամեն ինչ արել եմ, որ այդ օբյեկտիվությունը պահեմ։ Դժվար շրջան էր, ճիշտ ասած, ոչ մեկին չեմ ցանկանա, որ այդ հանգամանքներում սիրահարված։ Բայց ինչպես այդ համարձակությունը ձեռք բերեցիք ու առաջին քայլը արեցիք, որովհետև հավանաբար ամենադժվար կետը այդ առաջին բարիերը կոտրելն էր։ Հիմա շատ մանրամասներ չեմ հիշի, ճիշտ ասած, որտեղ ահագին ժամանակ է անցել, բայց համարձակվել եմ, որովհետև ուրիշ տարբերակ չկար, կամ պետք էր հասկանալ կամ ես կողմ կամ այն կողմ, որովհետև այդ անհրաժեշտության մեջ ապրելը ինձ համար շատ դաժան է։ Ես պիտի հասկանամ ինչի հետ գործ ունեմ, ես պիտի հասկանամ հնարավորություն կա թե չկա, հատկապես որ այդքան էլ բեռուն ես ուսերիդ, որ այդ կուրսի հետ պիտի աշխատես դեռ։ Ինձ պետք էր ես հասկանայի ուրախ սրտով եմ աշխատելու, թե տխուր սրտով, թե հույսս պիտի կտրեմ, թե դրա համար պետք էր հստակություն մտցնել։ Դա ավելի կարևոր էր համարձակությունից։ Ստացվում է, որ մինչև շփումը եւ մինչև ընկերություն անելը արդեն ձևավորվել էր սեր, ոչ թե սիրահարվածություն։ Ենթադրում եմ, հա, որովհետեւ սիրահարված ժամանակ ես չեմ պայքարել։ Իսկ երբ որ սեր է, ժամանակ սերը երևի մղում է պայքարելու։ Հետո նաեւ տարիքի հարցն կար, մինչև այդ ես այդպես չեմ էլ պայքարել առանձնապես։ Այդ որ ասեցի բազում սերերը, մեծ փոչուրի, մեծ երկարատև ու կարճատև, բայց սա այդ դեպքը չէր։ Ի վերջո նաեւ ինքը պիտի լիներ։ Ես ամեն ինչ չեմ կարող ինձ ու իրեն վերագրել ի վերջո։ Պես պիտի լիներ, փառքասոր երկուսս էլ հասկացան դա։ Տեսեք, մի կողմից մարդ սիրո մասին խոսում է նաև այն կողմից, որ պիտի լինեն առողջ հարաբերություններ, արժեհամակարգային ընդհանրություն ու նմանատիպ մի շարք կարևոր հարցեր, մյուս կողմից ստացվում է, որ երբ սերը գալիս է, մինչև այդ կետերին հասնելը, իրար ճանաչելը, արժեհամակարգը հասկանալը, ինքը արդեն արմատավորվում է սրտում։ Ես իմ դեպքով կարող եմ խոսել, չգիտեմ առասարակ ոնց է այդտեղ մոտ աշխարհը սերը ոչ ոք չի կարող վերացել բարերի ու այդպես վերլուծել գիտության նմանելի, որովհետև իմ հասկանալով երբ որ սիրում ես, նախ սիրահարվում է սկզբից, իսկ սիրահարված մարդու գլխում խելքը տեղ չունի։ Ինքը սիրահարված է ուղղակի սրտով է շարժվում։ Հետո նոր երբ որ տեսնում ես, որ դա կյանք է ունենում, շարունակում է այդ վիճակը, նոր հասկանում ես, որ դա սեր է։ Սկսում ես պայքարել դրա համար։ Ոնց կարելի է հասկանալ մարդուն ինչի համար է սիրում, կամ սիրում ես կամ չես սիրում, որովհետև վերջը ոչ ոք կատարյալ չի, ու հետո հիմա ինչ դնենք մեր կողակցին վերլուծենք, ինքը այս արժեքներն ունի, նա չունի։ Ուզում ասել դա գիտակցականի դաշտով չի, ու մեր որոշելիքը շատ չի մեծ հաշվով։ Մեզ թվում է, թե մենք խելացի որոշում կայացրեցինք, քայլարեցինք, պայքարեցինք, ես երկու անգամ ասեցի, չէ, երրորդ անգամ ասի լավ արի քեզ շանս տա։ Այդ մեզ թվում է մեզնից է կախված, ի վերջո վերևից ամեն ինչ տեսնում է դերը։ Այսինքն, եթե սրտում սերը դրվում է, արդեն որոշակիորեն այդ մարդը քո տեսակի մարդ է։ Ենթադրում եմ, բայց ամբողջությամբ չէ։ Այստեղ այդ պլյուս մինուսի օրենքն է աշխատում, որովհետև հաճախ կարող ես մարդու մեջ սիրել հատկանիշները, որոնց կարիքը դու ունեիր ու չկա։ Ինձ միշտ դժվար է եղել սիրո հարաբերությունները վերլուծել, որովհետև դրանք իմ համար ավելի շատ զգացական դաշտում են։ Դա ավելի շատ էներգիա է, քան հարաբերությունները վերլուծելու process-ը, որ կարողանաս հասկանալ ես ուրախ եմ, որ իմ կինը ինձ օգնում է, իմ թիկունքին կանգնած է, դրանք ոնց որ արդյունքներն են։ Գուցե նաև տարբերության մեջ է հետաքրքիր անպայման իր թերությունները, հարցենա, որ սիրես հենց այդ թերություններով հանդերձ, իր տարբեր հայացքներով, բնավորության տարբեր գծերով, անհարմար գուցե նաև, բայց այդպես է սիրում ես։ Ինձ համար մինչև հիմա դժվար է ասել, թե ինչն եմ գնահատում իմ կնոջ մեջ։ Չեմ կարող առանձնացնել բոլորովին, ամբողջությամբ գնահատում։ Բաբկեն, իսկ իր առաջին արձագանքը ինչպիսին էր, երբ դուք քայլ արեցիք։ Զարմացած երևի,
Մի քիչ էլ պես աղջիկավարի դասախոսներ են առաջարկանում։ Ես հիմա կարող եմ սխալվեմ, այդ չենք վերլուծել շատ ինք ավելի լավ կպատմեր։ Ու առաջին հայացքից եթե այդպես խիստ գնահատելու լինենք, ոչ մի շանս չտվող արձագանքեր են, այնպես որ իզուր պարոն Չուբարյան, իզուր արեցի։ Այս դա հիմա շատ չեմ հիշում։ Երկրաշարժից հետո այս ծառերի տեղը բոլորը տնակներ էին։ Ամբողջությամբ այս հատվածը լրիվ տնակ էր։ Իմ դասարանցիներն էին այստեղ ապրում։ Ձեր տունը չէր վնասվել փաստորեն երկրաշարժի ժամանակ։ Չէ։ Չէ, մի քանի ճաք էր եղել։ Մաման պատմեց, ու ես եկա տուն տեսա։ Իմ մահճակալը որ դրած էր, հենց իմ գլխավերևի քարը փոկվել ու ընկել էր բարձից վրա։ Այսինքն եթե ես դասի գնացած չլնեի, քարը գլխիս էր։ Այս բարձից վրա էր ուղի մի հատ քար։ Բայց հետաքրքիր է, ձեր առաջին բեմը փաստորեն հենց եկեղեցում է եղել։ Այդ շատ խորհրդանշական է, բայց իսկապես այդպես է սուրբ նշան եկեղեցին, այն ժամանակ դեռ ինքը չէր գործում, տվել էին առասպել դպրաթատրոնին, ու առաջին բեմս խորանն եղավ, իհարկե, ինչը պատանասկանալի զգացողություններ առաջացնում, բայց այդպես է։ Հիմա Փարքասու եկեղեցին վերահոսվել է, երկրաշարժից հետո գործել է որպես եկեղեցի։ Ինչպես ստացվեց, որ խորանը դարձավ առաջին բեմը, որովհետև մի քիչ անհասկանալի է թվում դա։ Դե տեսեք խորհրդային տարիներին գաղտնիք չէ, որ եկեղեցիների նկատմամբ հալածանքը ընդգծված էր, շատ եկեղեցիներ տարիներին տարբեր ճակատագրեր էին արժանում, պահեստներ էին դառնում, կամ ընդհանրապես փակ էին, օրինակ Սուրբ Նշանը նաև եթե չեմ սխալվում, աստղադիտարան է եղել ժամանակին, էլի պահեստ է եղել, բայց ամենաընդունելին երևի թե թատրոնն էր, չնայած խորանը որպես բեմ օգտագործել է իմ համար հիմա գոնե շատ խորը հակասություն է, բայց այդ ժամանակ այդքան չէի հասկանում։ Բայց այդպես ստացվեց, որ իմացանք, որ այդտեղ եկեղեցու մեջ գործում է թատրոնը, արդեն հետաքրքիր էր։ Ու այդպես դասարանի ընկերներով որոշեցին գնալ տեսնել, թե ոնց է եկեղեցու մեջ թատրոնը։ Որտեղ մենք եկեղեցին սովորենք, որ նոմեր պիտի լինի, ժամերգություն պիտի լինի, խնկաբույր պիտի լինի, բայց այդ ամեն ինչը չկար, այլ կար ուրիշ բույր, թատրոնի բույրը, նվիրյալների աշխատանքի բույրը, եւ ամենատպավորիչը թերևս, որ խորադիվարակույրների փոխարեն ծովիցով Հայաստանի քարտեզներ, մետաղյա վարակույրների վրա, որը շատ մի անգամ ինձ տպավորում էր։ Թատրոնական ճամփորդությունը այդտեղից սկսվեց։ Որ տարիքում սկսեցիք գիտակցել, որ խորանը բեմ չէ, թե այդ տարիքում արդեն հասկանում էիք։ Չէ, այդ ժամանակ չէի հասկանում, այդ ժամանակ սերը, հետաքրքրությունը թատրոնի նոր լինելը այնքան ժամանակ ու էմոցիա էր խլում, որ այդպիսի սկզբունքային կարևոր հարցերի շուրջ մտածելու ժամանակ չկար։ Բավական ուշ, բայց այդպես չի դա խամրում այդ զգացողություն, ուղղակի զուտ խորհրդավոր մի անհասկանալի զգացողություն առաջացնում, որ չեմ կարողանում բառերի վերածելու գնահատական տալ դրան։ Որովհետև գիտենք, խորան ամեն մարդ չի կարող բարձրանալ։ Թերևս մխիթարում նրանով, որ ժամանակ եկեղեցին չէր գործում, չնայած միշտ օծվածած չի անցնում դա, բայց այդպես կամ գուցե երեխա էի, մի խոսքով եղել է, ինչ որ եղել է։ Ձեր կապը հավատքի ու Աստծո հետ ինչպես ձևավորվեց, որովհետև ձեր տունը հենց եկեղեցիների թիկունքում է եղել, բայց այնպես չէ, որ փոքր տարիքից այդ գիտակցությունը եղել է։ Հա, չէ, չի եղել այդ գիտակցությունը։ Իմ հարաբերությունը եկեղեցու հետ եղել է նախ այդ Սուրբ Նշանում լինելով, թատերական գործունեություն ծավալելով, տենց ոգևորված, սիրառված ու նաև մայրիկի հետ ժամանակ առ ժամանակ եկեղեցի այցելելը, մոմ վառելը ու դուրս գալը, որևէ պատարագի չէինք մասնակցում, որևէ ժամերգության չէինք մասնակցել, շատ բաներից անտեղյակ, կասկածելի գիտելիքներով, սխալ, սնահավատությամբ շաղախված։ Եթե այդպես ճշմարիտ բնորոշում տամ, բոլորովին վերջերս է, որ ես փորձում եմ հասկանալ, ընկալել, ճանաչել, այդ ճամփորդությունը բոլորովին վերջերս է սկսել։ Դա եղել է ձեր գտած ճանապարհը, թե ամեն դեպքում ուղղորդում եք ունեցել։ Չէ, իմ գտածը չի, առասարակ ասում եմ ամեն մեկին Աստված ժամանակն ու ձևը գտնում է բերելու դեպի իրեն։ Կարևորը որ դու սկսես որոնել, հենց սկսում ես որոնել, այդ ճանապարհը բերում է։
Ուղղակի եթե ժամանակին ու ինքնակամ ես սկսում, ավելի անցավ է լինում մեր ճանապարհը, բայց սովորաբար մարդիկ էս կյանքի հաճույքների մեջ, ընթացքի մեջ ընկած ցավի միջոցով են գալիս դեպի Աստված։ Ես ինչպես հասկանում եմ, թեպետ Գյումրիում եկեղեցիներ էլի կան, սա ամենահոգեհարազատն է։ Խորհրդանշական իմաստով, հա, շատ կարևոր ու թանկ հիշողություններ ունեմ այս եկեղեցու հետ կապված, ու միշտ հուզմունքով եմ խոսում, հիշում։ Ամենադժվարը դերևս տարիներ անց, երբ որ արդեն եկեղեցին օծված էր, ես եկա ու մտա որպես օծված եկեղեցի։ Այմ այլ հուզվում չեմ կապապում։ Շատ ուրիշ զգացողություններ էին, որ փոքր ժամանակ ուրիշ կերպ ես ընկալել, հիմա մտնում տեսնում ես, որ դարձել են ինչ-որ պիտի լիներ, Աստծո տունն է էլի դարձել։ Ես ճիշտ եմ նկատում, որ որոշակի մեղավորության զգացողությամբ եք խոսում այդ մասին, թեպետ այդ իրավիճակի պատասխանատուն դուք չէիք։ Մեղավորություն չի, մեղքի զգացում կա, որը դեռ վերլուծում եմ ու ինձ թվում է դեռ երկար ժամանակ ես այդ թեմանի մեջ կքննարկեմ։ Երկար ժամանակ։ Բայց անվերադարձ մեղքի զգացում չի իհարկե, բայց ամեն դեպքում ինձ հանգիստ չի տալիս դեռ։ Բայց ամեն դեպքում դուք այն ժամանակ երեխա եք եւ չունեիք ոչ այդ գիտակցությունը, ոչ հնարավորությունը, հա, դա չանելու։ Չէ։ Ոչ մի կերպ։ Իսկ դրա հակառակ կողմին չեք նայում, որ ամեն դեպքում հաշվի առնելով, որ պատասխանատվությունը ձերը չէր, ձեր մասնագիտական ճանապարհը սկսվել է եկեղեցուց։ Դա էլ իդեմ, այնպես որ ինքը անընդհատ քննարկելու նյութ է, մեջս անընդհատ էփվում է այդ թեման միշտ։ Ու առանց մեղավորներ փնտրելու ճիշտ ասած։ Ուզում նախ հասկանալ դա մեղքեր թե չէ ու ինչ տեսակ մեղքեր։ Մի խոսքով ես չեմ փնտրում պատասխան գտնելու ակնկալիքով, բայց չեմ էլ կարող այդ մասին չմտածելու ու անընդհատ խորել այդ թեմայի մասին։ Բայց որ միանշանակ լավ է, որ այդպես է եղել, դա հաստատ։ Մտնենք եկեղեցի։ Մտնենք։ Չեմ սուզվում, չեմ հասկանում։ Այստեղ լույսի և բանի տեղերներ, լույսի պուլտներ և ձայնային օպերատորներ ստեմ։ Ստեմ ստարաններն էին, ես էլ բեմներ։ Ես փոքր խորալի վրա նենց մասսայական տեսարաններով ներկայացումներ էին խաղում։ Ինչ ներկայացումներ եք այստեղ խաղում։ Մենուայա բեմադրվել, առաջին ներկայացումը, որի մեջ ես զբաղված էի 84 թե 86 թվականին տրոլեյբուսը, որ ընկավ Երևանյան լիճը, Շավարժ Կարապետյանների եղբայրները, որ փրկեցին, իրենց են այդ պատմություններ նվիրված առաջ անգամ, դրա միջոցով եմ իմացել այդ պատմության մասը։ Այս բեմում ականատեսներն էին, ես այդ ականատեսներից մեկն էի ջութակով տղավոր նայում, մեկ թե ոնց է տրոլեյբուսը ընկել, ոնց է մարդկանց հանում, եւ նաեւ այդ եղբայրների ապրումները, իրենց խնդիրները, այդ պատմություններ պատմում ստեղ։ Այստեղ էր այդ վարակույրը, որ ասում մեծ տարպասներ, հսկայական ծովիցով Հայաստանը Տիգրան շատ տպավորիչ էր, դե դու որ փոքր ես, շատ ավելի մեծ ու մետաղյա տարպասներ ես գալիս են հաղթում։ Այս բեմում, որ խաղում եք, խորանին բեմ ասելը մի քիչ հարաբերական է, բայց այստեղ, որ խաղում եք, ինչ դերերի մասն եք երազում։ Չէ, ես ժամանակ չունեի երազելու, ես փորձում էի արժան լինել այս բեմին, այդ վստահությունը արդարացնել, ամեն ինչ ճիշտ անել։ Ու այդ մտածումները ինձ ժամանակ չէին թողնում, պես համարձակություն ունենալ առաջինն երազել։ Ես ուրախ էի, որ անում եմ դա։ Ես ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ դա անելու։
որ դասերից դուրս ես ունեմ մի ապաստան, որտեղ կարող եմ անել ինչ որ ինձ դուր է գալիս։ Դասերից հետո գալ դասերի, անել լեզվի վարժությունները, լսել պատմություն, գրափար հայերեն, առաջին անգամ էստեղ եմ շփվել, ծանոթացել գրափար հայերենի հետ։ Իդեպ ես նկատեցի դուք Գյումրիում էլ այդպես բարբարով չեք խոսում, արդեն ինչ որ առումով ձեր խոսակցականից դուրս է գալիս բարբարը։ Չէ, որը շատ ամուր են ստացվում որ դուրս գա։ Հետ ես եմ որոշում, երբ որ անդրադառնում եմ այդպես ստեղնաշարանում եմ, որ փոխում ես։ Այդպես երբեք դա արյանս մեջ է, դա դուրս չի գա, երբեք։ Եթերում որոշակիորեն ռեֆլեքս է դարձել պարզապես բարբարով չխոսելը։ Հա, նո սկզբում դա աշխատանքի արդյունք է, որի հիմքերը էլի է տեղադրվել, այս տեղադրվել։ Այստեղ է ձևավորվել, ասես այդ ակնածանքը լեզվի նկատմամբ ու նաև վարժությունների միջոցով կարողացան ինչ որ չափով նաև կոտրել լեզուն հաղթել դժվար process, որտեղ մեր բարբարը դժվար է ճկվում, դժվար է հարթվում։ Մնացած արդեն ինստիտուտի տարիներին ստացված, բայց անկյունակարը այստեղ է։ Դուք հաճախ կարդում եք նաև հոգևոր նշանակության գործեր։ Դրանք մարզելու առանձին ճանապարհ եք անցնում մինչև կարդալը։ Անպայման դա հերթական տեքստ չի, չնայած ոչ մի տեքստեր այդպես հերթականի նման չես կարդում, որ ինձ այդ բային վերցրեց կարդա։ Աղոթքի դեպքում հատկապես ուրիշ process ես ապրում, նախ դու քո ներսում աղոթում ես, այդ աղոթքի կարևորությունը ու պահանջը զգում ես, հետո որոշում ես դա հանրայնացնել, որ այն զգացողությունը, որ դու ես ունենում այդ աղոթքը անելիս, նաև լսողը ունենա, ու ինքն էլ քեզ այդ աղոթի։ Իր իմաստը աղոթքն է, բայց հանրային։ Ինչ է նշանակում ապրել այդ մտքի հետ, երբ շատ մարդիկ ձեզ հետ սկսում են աղոթել, ձեզ հետ սկսում են ճանաչել Աստծուն, որովհետև դրանք նաև ինֆորմացիա է։ Ուրախություն։ Ուրախություն, որ մեկի սրտին դիպավ, մեկի կյանքում ինչ-որ կարևոր կետ դարձավ, մեկնարկուց է ուրախություն, բայց նաև պարտավորություն շարունակելու և ավելի զգուշությամբ աշխատելու դրա։ Շենքը բաղնիք էր։ Աստված իմ, մենք ինչ հետաքրքիր տրանսֆորմացիա ենք ապրել ենք ժամանակներում, երբ գնում էինք բաղնիք, եւ ժամանակներում, երբ ուղղակի մի վայրկյան է դուշ բացելը, բայց մոռանում ես ամփոլերը, երբ որ գնացել եք բաղնիք։ Բողջաները դրած գալիս էինք ստեղ պապայի հետ բաղնիք։ Հա։ Ամենատարքիրը կինո հոկտեմբերում, որ բերեցին փոքրիկ վերան, Մալինկայա վերան ֆիլմը, Աղոկահարույց, սովետական տարիներին առաջի ֆիլմն էր, որտեղ էրոտիկ տեսարան կար, պուրծք էր մի քիչ։ Մենք էլ 11-12 տարեկան երեխա, նախ մեզ չէին թողնում այդ ֆիլմը նայենք, երկրորդը պետք է փոխտար։ Այնտեղի բակերից տանիքներով ընկերոջս հետ եկել էինք, որտեղից կինո հոկտեմբերի վերևի դալիճի մեջ մի հատ անցք կար սենց բան։ Դրան արանքում նայում էինք ֆիլմը։ Այս տանիքներով այսպես գնաց։ Լավ էլ աշխուժ երեխա եք եղել։ Սա լրիվ թերություններով, տենց, այդ հիմա եմ տենց բան ներկայացնում։ Հավասարակշռված, հանգիստ։ Այստեղ ամեն դեպքում դեմքը պահպանված է, Երևանում մի քիչ շատ է խախտվել այդ դիմագիծը։ Այդ Կումայրի արգելոցում ավելի շատ է մնացել։ Արգելոց կա, որ
ձեռք չեն տալիս պետական պահպանության, բայց ոչ մի քար չես կարող առանց պետության կոնտրոլյության վերցնել։ Սա դրամարկղն էր, այս Արարատի տեղը կինոօկտեմբերի դրամարկղն էր առանց տեղից էին տոքսրա։ Որը դուք շրջանցում եք։ Այո։ Գիտեք ինչն է հավես, որ սահմանափակ հնարավորությունները միշտ ստեղծում են վառ երևակայություն։ Ոնց ելքերս գտնում։ Բայց որոնով տիպես դառնում։ Որ գալիս եք հյուրանոցներում եք ապրում։ Չէ, այստեղ հարազատներ ունեմ։ Քաղաքից դուրս տնակի նման բան կա, տունը հավաքած։ Դա 7 կիլոմետր ընդամենը։ Այնտեղ Հեսա գալու եմ, ամսի 15-ից զուգամ շաբաթանա։ Ամեն դեպքում այստեղ այդ հանգիստը, ռելաքսը ապահովում է։ Հա, իմաստով, եթե կարողանում եմ ինձ թույլ տալ, գործերից կտրվեմ մտքով։ Բայց քաղաքում երկար չեմ կարողանում մնալ, որովհետև գերից առանց տեսնում ես, հետո մեկ իրա գործունի դու մնում ես բեր։ Իսկ դե մեր տունը ավելի խաղաղ է, ինքն գյուղի մեջ է, հանգիստ, դու ես, քո ծառը, ծառիկը։ Բաբկեն, դուք հիմա չեք դասախոսում։ Չէ։ Ինչու։ Նախ որովհետև մտածում եմ, որ տալու բան չունեմ։ Ինչու։ Չգիտեմ, այդպես եմ մտածում, այդպես եմ զգում։ Երկրորդը այդքան էներգիա չունեմ հիմա։ Երրորդն վստահ չեմ, որ ես նոր սերնդի կարողանամ աշխատել, հարաբերվել։ Ի վերջո նաև ինքս սովորելու կարիք ունեմ։ Ես ավելի շատ մարդ եմ փնտրում, որից կարողանամ վերցնել, քան հիմա պատրաստ եմ տալու, որովհետև դա իրական շատ էներգիա է տանում։ Դասավանդել շատ։ Ու հետո էլի շատ մեծ պատասխանատվություն է, որը հիմա պատրաստ չեմ ինձ վրա վերցնել։ Գուցե տարիներ անց գամ այդ մտքին, բայց հիմա չեմ ուզում։ Ինչն է տարբերությունը, որ ավելի երիտասարդ տարիքում պատրաստ եք այդ պատասխանատվությունը ձեզ վրա վերցնելու, հիմա երբ շատ ավելի մեծ փորձ ու հետագիծ կա ձեր թիկունքում, չէ։ Նախ այն ժամանակ թարմ էի, նոր ավարտել էի, ընդհանրապես ծառայելու եկել էի, ամեն ինչ մեջս լիքներ, գիտելիքներս նաև փորձարկելու մաղումը կար։ Հետո շատ խելք չունեի հասկանալ դա ինչ բան պատասխանատվություն է։ Սիրում էի, ուզում էի այդ իմացածը սիրով կիսվել երիտասարդների հետ։ Մանավանդ որ ինձնից շատ փոքր էլ չէին, այս տարբերությունը շատ մեծ չէր։ Գիտելիքներս թարմ, եռանդս լիքը եւ աչքեր, որոնք հավատում են քեզ ու սպասում են ինչ-որ բան։ Նոր սերնդի հետ բախում ունեք, իրեն ամեն դեպքում սերնդի հետ հարաբերություններն են նշեցիք։ Չէ, բախում չունեմ, բայց տեսնում եմ տարբերությունը այն ժամանակ, երբ որ դասավանդում էի այդ սերնդի եւ այս սերնդի։ Որն է տարբերությունը։ Տեսեք, նախ այն ժամանակ հեռախոսները դեռ չկային, մոբիլ։ Ինչը մեծ խնդիր է հիմա, ես չգիտեմ այդ հարցը ոնց կարելի է լուծել։ Ես ինքս իմ մասով գիտեմ, որ մտա դասի կամ ինչ-որ գործ, ես հեռախոսը դնում եմ ինքն ու իմ կյանքում ինքն այդ հատվածում դեռ չունի, բայց հիմիկվա երիտասարդները այդպես չեն վերաբերվում։ Շատ է կապվածություն ու ես չեմ ուզում ավելորդ ջանք էներգիա թափեմ, որ ասեմ այդ հեռախոսները դրեք ինքն։ Գուցե ավելի հեշտ լինի իրանց հետ։ Գուցե սխալվում եմ, բայց ամեն դեպքում գուցե ցանկությունս է քիչ դրա համար հիմա չէ որ ասում են մի բան որ շատ ես ուզում հնարավորություն ես փնտրում, եթե չես ուզում պատճառներ։ Հիմա ես թվում է ավելի շատ պատճառ եմ փնտրում, որ չդասավանդեմ։ Ու դա տեղ ունի մտավախություն, որ կարող է իրար չհասկանալ մարդես։ Բաբկեն, շնորհակալ եմ շատ մեր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար եւ այսքան համբերատար լսելու համար։ Ինձ շատ հաճելի էր ձեզ հետ զրուցել, եթե մեզ հատեն դուրս չհանել, ես դեռ կշարունակեի զրույցը։ Շնորհակալ եմ։ Հետևեք Monk 3-ի YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հաղորդումները։ Փոքր տներում մեծ երազանքներ են ծնվում։